Բարոյս։ Ես Խաչատուր Մարգարյան եմ։ Մենք գտնվում ենք Երևանի Մտքերի Հարցման Պետական Բժշկական Համալսարանում։ Որեր առաջ մենք հայտարարել ենք, որ Բժշկական Համալսարանի մասնագիտական թիմը կոտրելու է բոլոր բարձրատիպերը համավարակի վերաբերյալ, պատասխանելու է եւ ջանջատելու այն բոլոր սուտ հայտարարություններին, որոնք ցավոք ստիպ են գտնում թե մասնագիտական, թե ոչ մասնագիտական առնության շրջանում։ Պարզապես մեր կոչն ուղղելով ձեզ, ուզում ենք հիշեցնել, որ դուք չնայելով մարդկանց հարազատների աչքերի մեջ հարազատները կորոնավիրուսով վարակվել են իրենց ողնության անկման պատճառով, միևնույն է գրում եք պատասխանատվություն հանրային կարծիքի ձևավորման վերաբերյալ, և մենք այսօր եկանանք առավելագույնս հեշտ հաղթահարել կորոնավիրուսի համավարակը։ Եվ ներածական խոսքի համար խոսքը պարոն Մուրադյան, արդյոք միֆ է կորոնավիրուսը, թե ոչ, ինչու է այսպես և ինչ անում։ Բարև ձեզ, մինչ բովանդակային մասին անցնելը ես ուզում եմ այս դալիճից ավել։ Ձեր ներդրությամբ ես ներկայացնեմ այն մասնագետներին, ովքեր այսօր մեզ հետ են։ Արտաշես Թադևոսյան, պրոֆեսոր, հանրային առողջապահության ամբիոնի վարիչ, ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի վարիչ, Արման Բադալյան, համաճարակաբանության ամբիոնի դասախոս, Ռիփսինե Ապրեսյան, մանկական ինֆեկցիոնիստ, ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի, հիվանդության ամբիոնի վարիչ և Հարություն Մանգոյան, հետևական շարունակական կրթության անեսթեզիոլոգիայի և ռեանիմատոլոգիայի ամբիոնի վարիչ։ Հարգելի գործընկերներ, անցնենք մեր հարցերի քննարկմանը, որոնք որ բազմաթիվ են, հարյուրավոր են, և մենք փորձել ենք ժամանակակիցության պատճառով խմբավորել այս հարցերը, որպեսզի կարողանանք անդրադառնալ նույնիսկ լայն ծածկույթի հարցերին, որ այստեղ խոսելու են, որպեսզի չկաշկանդեն մեր հերոսադիտողներին, օգտատերերին, քաղաքացիներին իրենց հարցերը։ Մակերեսը դիմակի համարվում է պոտենցիալ աղտոտված դիմացինի թքի կաթիլներով։ Անգամ պահեստավորել դիմակը մի քանի անգամ պետք է կրվի մարդու կողմից, ուրեմն դիմային հատվածը պետք է լինի փակ, որպեսզի հնարավորինս չհպվենք։ Եվ այստեղ շատ կարևոր է ձեռքերի հիգիենան, եւ դիմակը հագնելուց առաջ, եւ դիմակը հանելուց հետո հպվել եք դիմակի դիմային մակերեսին, ուրեմն այդ դեպքում նույնպես պետք է իրականացնել ձեռքերի հիգիենան։ Այսինքն կարող ենք ասել, իսկ այն դեպքում, եթե դա անդրադարձել է ձեր ամենօրյա կենսական ոլորտների, դուք այլևս ոչինչի ցաճուկ չեք ստանում, քունը խանգարված է, ուտելու սովորությունը փոփոխված է, մարդկանց հետ ավելի դյուրագրգիր եք, կամ շատ ագրեսիվ, կամ ընդհակառակը ինքնամեկուսացված չեք ուզում հաղորդակցվել, շփվել, այդ պարագայում իսկապես շատ լավ դիտարկում է, պետք է դիմեք համապատասխան մասնագետներին։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե քաղաքացիները զգում են որոշակի ստրեսի քանակ, դա նորմալ է, պարոն Գասպարյան, այդպես ստացվում։ Որոշ չափում, եթե դա մեզ օգտատար չափ է, իհարկե սահմանները գտնելը դժվար է, բայց այն դեպքում, եթե դա անդրադարձել է դեր կենսական ապրելակերպի վրա, այդ դեպքում իհարկե լավ կլինի գոնե խորհրդակցեք, այսօր շատ հարթակներ կան առցանց խորհրդատվության հոգեբանական, ես խորհուրդ կտայի օգտվեք, որովհետև դրանից միայն կշահեք, վստահ եմ, որ շատ լավ, ստրեսի հարցին մենք դեռևս կանդրադառնանք, այժմ հարցը կցանկանամ ուղղել պրոֆեսոր Թադևոսյանին եւ պարոն Մելիքնուբարյանին, մեն հանրային առողջապահության ոլորտի պատասխանատուներին, քաղաքացի Ռոհանյանը եւ Արուսյա Քողիկյանը, այսպիսի հարց են բարձրացնում, որը նաեւ հանրային լայն քննարկման առարկա էր դարձել, խնդրեմ ներկայացնել, թե ինչ ասել է մահացություն, մահաբերություն, մահվան դեպքերի վիճակագրություն, ինչ ազդեցություն է թողնում մահվան դեպքերի վիճակագրությունը հետագայում համավարակի վարման պրոցեսում։ Այստեղ կար նաև հարցում անդրադարձ մի երևույթի, որը մենք չենք կարող ասել ճշտված չի և չենք ցանկանա մտնել այդ դաշտի մեջ, այնպես որ ես պարզապես ուզում եմ նշել մեր բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հարցեր են ուղղել, նախ շնորհակալություն ձեր հարցերի համար, սակայն մենք կարիք ունենք հերթական անգամ ընդգծելու, որ մենք վարում ենք բացառապես ակադեմիական, մասնագիտական, հմուտ զրույց հասկանալու համար կորոնավիրուսի իրական պատկերը և հասկանալու համար, թե ինչ խորհուրդներով կարող ենք հանդես գալ մեր դիտորդներին։ Շատ լավ, ուրեմն սկսենք նրանից, որ չնայած հնչեղության նմանության մոտեցամ, դրանք երկուսն էլ շատ տարբեր, բացարձակ տարբեր գաղափարներ են։ Մահաբերությունը դա հիվանդացածներից մահացածների տոկոսն է,
Այսինքն դա արտահայտում է հիվանդության ծանրությունը։ Մահացությունը դա բնակչության այն թվականակն է մարդկանց, որոնք մահացել են այդ հիվանդությունից։ Եվ մահացությունը ուղղակիորեն կապված չի միայն հիվանդության ծանրությունի, սա ածանցյալ երկու գործոնի՝ հիվանդության տարածվածության և հիվանդության ծանրության։ Կան շատ ծանր հիվանդություններ բարձր մահաբերության, որոնք էական նշանակություն չունեն մահացության առումով։ Օրինակ, նու, քանի որ խոսում ենք վարակիչ հիվանդություններից, օրինակ, բանը, կատաղությունը, հա, մոտ 90% մահաբերություն է տալիս, այսինքն 10 հիվանդացածներից, եթե հիվանդությունը արդեն զարգացավ, 9-ը մոտավորապես կմահանան։ Բայց տարեց է դարձ ներողություն, քանի որ մենք խոսում ենք հիմնականում ոչ բժիշկ մարդկանց համար։ Կարող ենք ավելի պարզ կերպով նկարագրել։ Մահացությունը այդ տվյալ հիվանդությունից մահացած մարդիկ են, մահաբերությունը տվյալ հիվանդության սպանելու ունակությունը։ Այո, դա հիվանդության ծանրությունն է նկարագրում և ես այդ օրինակն եմ ուզում վերել։ Եթե 10 հիվանդացածից 9-ը մահանում են, բայց հիվանդության դեպքերը մենք տարեկան գրանցում ենք Հայաստանում, այն էլ ոչ ամեն տարի 1-3 դեպք է լինում կատաղության, հա, որպես մահացություն դա չի էլ երևում։ Հիմա կորոնավիրուսի ժամանակ մենք նաև պետք է շատ հստակ տարբերակենք մահաբերության և մահացության ցուցանիշները։ Այսօրվա դրությամբ մեր մոտ մահաբերության ցուցանիշը դեռ աճում է, բայց դեռ այսպես ասած խայտառակ չի, որովհետև մոտարապես 11,000-ից մոտարապես 170 մահացած, դա մոտարապես 1.5-1.6% է կազմում, որը միջին համաշխարհայինի ցածր մոտ կրկնակի եռակի ավելի ցածր է։ Իսկ մահացության առումով, եթե մենք հաշվում ենք 3 միլիոն բնակչի հաշվով, այսօրվա դրությամբ դա կազմում է մոտարապես 55-1 միլիոնի հաշվարկով, որը մեր տարեկան ընդհանուր մահացության ցուցանիշի մոտ 4-5% կազմում։ Այսօրվա դրությամբ ես չէի ուզենա գնահատել ընդհանուր մահացածների թիվը, այդ բանը թվաբանությունը կարող է բավականին կտրուկ փոփոխվի դեռ, եւ այստեղ մի ուրիշ հարց կա, այստեղ շատ կարևոր է ինչպես ենք մենք գրանցում մեր մահերը, մահվան պատճառները։ Ակնհայտ է, որ չնայած որ ԱՀԿ-ն տվել է շատ ստույգ ցուցմունքներ, ինչպես գրանցենք մահացությունը և մահաբերությունը և որպես մահվան պատճառ COVID-ը, բայց երկրների մեջ կա շատ մեծ տարբերություն, և դրա համար երբ որ եթե մաս մեդիան երբ որ բերվում է մեկ համեմատման այս մի երկրի հետ, մեկ այս երկրի հետ, պետք է հասկանանք, օրինակի համար, այլ օրինակներով խոսանք, Օմանում ուրեմն ընդամենը մոտ 40 մահացած մարդ կա COVID-ից, Բելգիայում մոտ 8,000-9,000 նույն հանակությամբ հիվանդացածներից, որը նշանակում է, որ Բելգիայի առողջապահությունը շատ ավելի 250 անգամ ավելի վատ է կարողանում խնամել, բուժել հիվանդներին, քանի թե Օմանի կամ Քուվեյթի բժիշկները, որին ես ներեցեք չեմ կարող հավատալ։ Այստեղ խոսքը գնում է գրանցման մոտեցումների մեծ տարբերության։ Դրա համար մեր թվերը ես դեռ փորձեի շատ զգուշ գնահատել։ Քանի որ մեր քաղաքացիները դեպքերի մեծ ամասում չգիտեն, պարտավորել չեն իմանալ այս ամենը, կարճ եթե փորձենք հասկանալ, վախենալ մահերի այս թվից, թե ոչ։ Բնականաբար յուրաքանչյուր մահ առանձին ճակատագիր է, մենք բոլորս ցավում ենք դրա համար, բայց խոսքը հանրային առողջապահական հարցի վերաբերյալ։ Ուրեմն, գիտեք ինչ, խուճապի մատնվել չի կարելի, պետք է վախենալ խելամիտ սահմաններում, զգուշանալ, շատ թեթև չմոտենալ, բայց պետք է մեր ռեակցիան, մեր պատասխանը լինի համաչափ։ Չափավոր ստրեսի մասին։ Չափավոր ստրեսը, ինչ որ ասես նոր պարոն։ Այո, այն նաև պարոն Գասպարյանը խոսեց չափավոր ստրեսի մասին։ Պարոն Մելիքնուբարյան, հարցը շարունակելով, կա վիճակագրության հաշվարկման մի քանի մեթոդաբանություն, և մենք նաև առերեսվում ենք դեպքերի հետ, երբ որ խոսում ենք, որ ընդհանուր թվերը պակասել են։ Ցավոք սրտի հանրային դաշտում նաև հայտնվում են նմանատիպ մարդիկ, ովքեր որ կարծիք են թելադրում մեջ բերելով գիտնականների, որոշ պարբերականներում տեղ գտած հոդվածների, և ասում են, որ տեսեք, մահացության թվերը ընկել են, սա համավարակ չի, սա, չգիտեմ, մեծ ինչ-որ մի փուչիկ է, որը որ չէլ է։ Մեթոդաբանության տեսանկյունից, որքանով է դա իրատեսական։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ պետք է փաստենք, որ կորոնավիրուսից մահերի մահանալու հավանականությունը շատ ավելի բարձր է, քան նմանատիպ
այլ վարակներից, որոնց մարդկությունը սովոր է եւ տարիների ընթացքում մենք համագործակցել ենք։ Եթե զուգահեռ նետ տանենք H1N1 վարակի հետ, ապա համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգների CDC-ի առաջի համավարակի առաջի տարում 2009 թվականին այնտեղ մահացել էր ընդամենը շուրջ 12,500 մարդ։ Այս մենք ներկայում տեսնում ենք, որ ընդամենը մի քանի ամսվա ընթացքում նույն ԱՄՆ-ում մահերի թիվը գերազանցել է 100,000։ Իսկ այս ակնհայտ է, ինչպես նաև նշեց պրոֆեսոր Թադևոսյանը, որ կորոնավիրուսից պետք է զգուշանալ։ Մահվան եվրոպական երկրներում, եթե մենք նայենք վերլուծությունները, ապա մահաբերությունը մինչև 10% կարող է որոշ երկրներում լինել, հա, հատկապես այն երկրներում, որտեղ շատ մեծ հոսք է լավ։ Ինչից է կախված մահաբերությունը։ Բազմաթիվ գործոններ են ազդում, ես ուղղակի կուզենայի առանձնացնել դրանից 3-ը։ Առաջինը դա այդ պոպուլյացիայի տարիքային կազմն է եւ քրոնիկական հիվանդություններ ունեցողների տեսակարար կշիռն է, եւ վիճակագրությունը վկայում է, որ 40 տարեկանից բարձր մահանալու հավանականության կորը էապես ավելանում է կորոնավիրուսի դեպքում։ Երկրորդ գործոնը դա առողջապահության համակարգի պատրաստված լինելն է, որովհետեւ եթե մենք կարողանում ենք այդ արդեն իսկ բոլորիս ծանոթ կորը հարթեցնել, կանխարգելել առողջապահության համակարգի գերբեռնվածությունը ժամանակի ինչ-որ մի պահի, մենք կարողանանք նվազեցնել, եւ արդեն անդրադառնում կոնկրետ ձեր հարցին, դա մահերի գրանցման մեթոդաբանությունն է, որը եւս կարող է ազդել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը խորհուրդ է տալիս բոլոր այն մահերը, որոնք այս կամ այն կերպ կապված են կորոնավիրուսի հետ, կորոնավիրուս դրական պացիենտի հետ, եթե չկա ակնհայտ մահվան ուրիշ պատճառ, օրինակ տրավմա, համարել, որ մարդը մահացել է կորոնավիրուսի հետևանքով, ինչու, որովհետև մեծ հավանականությամբ այդ մահը կանխարգելելի էր, եթե մարդը չունենար կորոնավիրուս, մեծ հավանականությամբ նա ժամանակի տվյալ փուլում չէր մահանա, հա։ Այսա 3 հիմնական գործոններն են։ Եվ այո, Հայաստանում բարեբախտաբար ցուցանիշները դեռևս այդքան էլ շատ չեն, բայց ընդհանուր մահաբերության ցուցանիշի հաշվարկի տեսանկյունից, եթե մենք նայենք ավարտված դեպքերի մեջ որքան են մահերը, եւ եթե նրանց մեջ ներառենք պայմանական այլ պատճառներից մահացած մարդկանց, ապա մեր ցուցանիշը կհասնի 6։ Ուստի հորդորը եւս հնակցությանը պետք է լինի այն, որ պետք է լինել զգուշ եւ անխտիր հետեւել բոլոր այն կանոններին, որոնք այսօր ձեր խոսքից ելնելով, պարոն Մելքոբյան, շնորհակալություն պատասխանի համար։ Պարոն Մուրադյան, կուզենայի ձեզ մի հարց ուղղել, որը որ մեր քաղաքացիներն էին տվել, համատականը Հայաստանի եւ Վրաստանի, համատականը H1N1 էպիդեմիայի եւ կորոնավիրուսի համավարակի մինչեւ այս հարցերին անդրադառնալ։ Սիրով կպատասխանեմ, բայց կուզեի շարունակել այն առարկայական խոսակցությունը, որը կարծում եմ շատերին մտահոգում է, խոսքը վերաբերում է այդ բարձր ցուցանիշների, որոնք շատ մտահոգում են թե առողջապահական մարմիներին, թե առհասարակ իշխանություններին, հասարակությունը, եւ կուզենայի, որ այստեղ մենք ոչ թե վերապահումով խոսենք, այլ շատ զգուշությամբ անդրադառնանք այդ թվերին։ Տեսեք, մենք խոսել ենք միֆերից, եւ մի ծայրահեղությունը սա այդ ավսարսուր տարածող մեր գործընկերներն են, եւ ոչ միայն առողջապահությունից, այլ սկսած տնտեսագետներից մինչեւ պատմաբաններ, քաղաքական գործիչներ, հասարակության լայն շերտեր, եւ կան նաեւ նույն հասարակությունից եւ այլ մասնագիտական դաշտից, նաեւ բժշկական դաշտից ուղղակի բացառող, ժխտող COVID-ի հետ կապված, որովից է տեսակի խնդիրներ բարձրացնելու հետ կապված, որ այսպիսի հիվանդություն ուղղակի գոյություն չունի, որ սա վիճակագրություն է եւ չի դիմանում որովից է քննադատության, այս ծայրահեղությունները, որոնք որ այս պահին հասարակական կարծիքը կարծես թե վերից վար են անում եւ շատ մեծ արձագանք են տալիս, կարծում եմ, որ պետք է լուծվեն առարկայական մասնագիտական դաշտում։ Ինչ վերաբերում է մահաբերությանը, տեսեք, մենք փակ քեսերով ենք խոսելու։ Եթե փակ քեսերով խոսենք Հայաստանում այսօր, այն թվականակը, որը որ արդեն բուժվել են, եւ այն թվականակը, որը որ ցավոք չի հաջողվել, ես ինքնատիպ վիճակագրական, զուտ վիճակագրական թվերի մասին եմ խոսում, եւ բացարձակ չեմ ուզում անդրադառնալ այդ ողբերգությանը մարդկային, բայց եթե թվերից եք խոսում եւ առողջապահական լեզվով ենք խոսում, փակ քեսերով, այո, 6% է կազմում։
բայց չէ՞ որ մենք հայտարարի մեջ չենք կարողանում կոռեկտ գնահատել բոլոր փակ քեյսերը, որովհետև մի մասը ասիմպտոմ անցնող հիվանդների ուղղակի չեն գրանցվում։ Դա երեխաներն են, դա այն մարդիկ են, ովքեր որ հիվանդանում են այս պահին, բայց չեն դիմում։ Ես չեմ ուզում հիմա քննարկեմ անգամ այն հարցը, որ դիմելության խնդիրներ կա, որ տեստավորման խնդիրներ կա այսօր երկրում, որ տեստերի քանակությունը, եթե դրվեր բոլոր ասիմպտոմ հիվանդների, մենք ունենայինք կոռեկտ հայտարար, եւ այդ դեպքում այդ տոկոսը ավելի ցածր կլիներ։ Սա բնավ չի նշանակում, որ զգոնությունը պետք է կորցնել եւ ասել, այո, ճիշտ են ասում, սա լուրջ որևիցե խնդիր իրանից չի ներկայացնում եւ մահաբերությունը, եթե կոռեկտ հաշվեն, դա 6% չի։ Սա շատ լուրջ խնդիր իրանից ներկայացնում եւ եթե քննարկումը գնա նաեւ համեմատականների մասին, H1N1-ի հետ կապված, H1N1-ը իր ընթացքով տարբերվում է սեզոնային գրիպից, այսինքն համաճարակային բռնկման հետ կապված H1N1-ի մասին ենք խոսել, ոչ թե սեզոնային H1N1-ից։ Իր կլինիկական ընթացքը շատ ավելի ծանր է, իր վարակվածության աստիճանը շատ ավելի բարձր է, որովհետև նա իր տեսակարակչով, իր ֆիզիկական, իր հատկանիշներով շատ ավելի թեթև է եւ շատ ավելի արագ է տարածվում։ Եթե փորձեմ կենցաղային լեզվով ասեմ, շատ ավելի ծանր է COVID-ի մոլեկուլը եւ վիրուսը եւ փաստացի նա շատ ավելի արագ նստում է իր գravitացիոն սկզբունքներով, չի հասցնում այդքան տարածության վրա վարակը տարածել, բայց եւ իհարկե թիրախային խմբերը H1N1-ը շատ ավելի երիտասարդ խմբին է ապտարում։ Կոռեկտ չի համատել, կոռեկտ չի համատել նաեւ այդ իրադարձությունները, որոնք 16 թվականին եղան Հայաստանում եւ 19 դեպք ունեցանք, որոնք չհաջողվեց կյանքը փրկել, սակայն եթե գնահատենք լոկդաունի տեսանկյունից եւ տնտեսության վրա ազդեցության տեսանկյունից, իհարկե գործիքակազմը, որը կիրառվեց, միայն փակվեցին դպրոցները 3 շաբաթով եւ մեզ հաջողվեց շատ արագ լոկալիզացնել եւ աշխատանքները շարունակել արդեն բնականոն ընթացքով։ Վրաստանում նույն ժամանակահատվածում 28 դեպք գրանցվեց։ Այնուամենայնիվ մենք շատ սերտորեն էինք աշխատում մեր վրացի գործընկերների հետ եւ մեկ ամիս անց այդ իրադարձություններից Հայաստան ժամանեցին Վրաստանի, Ռուսաստանի նախարարները, Ղազախստանի եւ Իրանի նախարարները, Բելարուսի նախարարը եկավ։ Դա մարտի 1-ն էր 16 թվականի, երբ այդ մարտի առանց որևիցե օրացույցային իվենթի ուղղակի եկան Հայաստան քննարկելու ստեղծված իրավիճակը հանրային առողջապահական դաշտում։ Եվ կարծես թե աշխատանքները մտել էին շատ բարեդրացական գործընկերային դաշտ։ Համոզված եմ, որ այսօրվա այս համեմատականները 16 թվականի հետ, 9 թվականի հետ, նրանք պետք է լինեն ծայրահեղ կոռեկտ։ Ինչ վերաբերվում է նաև անցյալ տարվա մահերին, ես կուզեի անդրադառնալ այս թվին, որ համեմատում են, ասում են անցյալ տարվա մահերը եւ այս տարվա մահերը իրարից տարբերվում են ավելի բացասական առումով անցյալ տարի 19 թվականին ավելի շատ նույնը հիվանդացությունը, բայց չէ՞ որ մենք համեմատում ենք լոկդաունի պայմաններում, կարանտինի պայմաններում համեմատում ենք 2 ամիս, երբ թե տրավմատիզմը, թե հանրային վայրերում օտակաթիլային ինֆեկցիաների տարածվածությունը, մենք բարձր գին ենք վճարել այս տարի նրա համար, որ այս տարի նվազ լինի այդ թիվը։ Չի կարելի համեմատել անհամեմատելի մեծությունները՝ լոկդաունի հիվանդացությունը եւ մահացությունը եւ առանց համապատասխան համաճարակային գործիքի վիճակագրական տվյալները։ Սա կոռեկտ չի եւ եւս մեկ անգամ մարդկանց շփոթության մեջ է թողում։ Այո, այսօր ծանր վիճակ է, բայց մենք կոնկրետ գիտենք ինչա պետք անել։ Մեկ այլ կարճ անդրադարձ կխնդրեմ, պարոն Մուրադյան, եւ համարենք հարգելի գործընկերներ, որ հարցը զբաց է։ Շատ օգտատերեր հարցնում են, ասում են, գիտեք, տարբեր գիտնականներ ասում են, որ համավարակ չկա, վիճակը ծանր չի, եւ այլն եւ այլն։ Ստում են այդ մարդիկ, թե ոչ։ Ես կարծում եմ, որ առողջապահությունում, մասնավորապես բժշկությունում պետք է շատ զգույշ լինել ծայրահեղ կարծիքներ արտահայտելիս, առավելևս երբ խոսքը գնում է առողջության եւ այնպիսի հասկացությունների, ինչպիսին մահն է եւ առհասարակ այդ տերմինալ վիճակների կամ ծանր վիճակների հետ շատ ավելի զգույշ, կոռեկտ է պետք արտահայտվել, որովհետև բժշկությունը ինքնին եւ առարկայական քննարկումները չպետք է վերածվեն ցինիզմի։ Երբ ռեանիմացիաները
լեփլեցուն են, երբ մեր գույժ աշխատողները երկու ամիս տարապանքով, քրտինքով կարողանում են առողջություն վերադարձնել, իսկ այն պահերին, երբ չեն կարողանում, այդ քրտինքը նաև արցունքա ձևավորում են նույն գույժ աշխատողների մոտ, չեմ կարծում, որ կարելի է առասարակ սա քննարկման առարկա սարքել եւ ասել, գիտեք, սա թատրոնն է եւ ռեանիմացիաներում այսպիսի վիճակ չկա, կամ հիվանդանոցներում գերծանրաբեռնված չեն աշխատում, կամ շտապօգնության բրիգադները չեն դիշեր ցերեկ փորձում հասցնել բոլորին օգնությունը։ Այո, խնդիր կա եւ պետք է դադարացնել այդ քննարկումների դաշտը, որ կարծես թե մենք բնականոն կյանքով ապրում ենք եւ մեզ փորձում են հագեցնել ինչ որ կեղծ fake ինֆորմացիոն դաշտով։ Խնդիրը կա, խնդիրը պահանջում է աչալուր լինել ծայրահեղ պրոֆեսիոնալ եւ խուսափել ծայրահեղություններից։ Երկու ծայրահեղությունն էլ խիստ վտանգավոր են եւ այդ պանդեմիկ ինֆորմացիոն դաշտը, որը ձևավորվել է, եւ իր հակառակ դաշտը, որը որ ժխտողականություն եւ ցինիզմ է տարածում, այնպես որ թողեք դաշտը մասնագետներին եւ մասնագետները այս դաշտում կասեն, որ հատվածով հասարակությունը կարող է մասնակից դառնալ։ Այո, այսօր հասարակությունը պետք է մասնակից դառնա առողջապահությանը եւ այն դաշտում, որտեղ որ մենք ուղղակի ապավինելու ենք մարդկանց գիտակցությանը, սանիտարական, կուլտուրային, պետք է կարողանանք այսօր այդ աջակցությունը ստանալ եւ միայն համատեղ ուժերով հասարակություն եւ բժշկական համայնք կարող են իրար հետ գոնե վերականգնել այն առողջապահական կրենը, որը որ այսօր ստեղծվել է։ Անցնելով մասնագիտական քննարկմանը, շարունակելով մասնագիտական քննարկումը, պարոն Ասոյան, հարցը ուղղելով ձեզ, իհարկե բնականաբար մեր բոլոր գոհեկաներին, սակայն քաղաքացի Անի Սարգսյանը գրում է. Եթե դիմակի կրումը իսկապես օգնում է կանխել, որ մարդը վիրուսով չհիվանդանա, այն ապա ինչպես եք պատկերացնում կոլեկտիվ իմունիտետի ձևավորման հարցը։ Գիտեք ինչ, ապա առաջ շնորհակալ եմ հարցի համար, հետաքրքիր հարց է։ Ուղղակի եթե այդ տրամաբանությամբ մտածենք, այդ դեպքում թող ոչ ոք չպաշտպանվի հիվանդությունից, ձեռք կբերենք կոլեկտիվ իմունիտետ, բայց այդ դեպքում ունենանք մոտավորապես մեկ շաբաթ հետո 1000-ից ավել թոքաբորբով պացիենտների դիմելություն հիվանդանոցներ առաջնային օղակի բժիշկներին, դա ճիշտ բան չի։ Ամբողջ նպատակը, տեսեք, հիմա շատ համատում են, ասում են, որ կարծես պատերազմի դաշտում լինեն, եւ այո, բուժ աշխատողները, տարբեր համակարգերի աշխատողները գտնվում են առաջնագծում, բայց իրենց թիկունքը, եթե ավելի ամուր լինի, իսկ մեր թիկունքը մեր ժողովուրդն է, մեր քաղաքացիներն են, իրենք պետք է գիտակցեն, հասկանան, շատ ճիշտ նշվեց, որ ծայրահեղություններին տրվել պետք չի, որ չկա այդպիսի հիվանդություն, կամ որ հակառակը պանիկա եւ հիստերիա են առաջացնում, պետք է ադեկվատ հասկանալ, որ կա հիվանդություն, որի պատճառը վիրուսն է, որը որ կարա բարդություն տա թոքաբորբ, որը որ պետք է բուժվի, եւ ինչքան մարդիկ շատ պաշտպանվեն եւ պահեն նույն պարետի կանոնները, այդքան դիմելությունը կամաց-կամաց պետք է հիվանդանոցներում պակասի, որպեսզի եւ հիվանդանոցներում եւ պոլիկլինիկաներում բժիշկները ուղղակի հասցնեն հիվանդներով զբաղվել, սպասարկեն եւ բուժեն։ Այնպես որ դիմակ կրելը ճիշտ է, պաշտպանվելը միանշանակ ճիշտ է, դա պետք է արվի։ Շատ բարի։ Իհարկե։ Ձևակերպենք հա մտածումները։ Դիմակները չեն պաշտպանում, դիմակները նվազեցնում են հիվանդանալու, վարակվելու ռիսկը։ Ռիսկը մնում է, բայց փոքրանում է։ Եվ դրա հետևանքով ավելի դանդաղ է տարածվում հիվանդությունը, եւ ինչպես ասաց Ասոյանը, հնարավորություն է տալիս համակարգին, առողջապահության համակարգին բուժել հիվանդացածներին։ Ժամանակ ենք շահում, եւ վերջիվերջո այո, կոլեկտիվ իմունիտետն է զարգանալու, որ փրկի, դա ավելի երկար ժամանակ, ավելի մեղմ պրոցեսի արդյունքում կզարգանա։ Կոլեկտիվ իմունիտետին, ընդհանրապես իմունիտետի ձևավորման հարցին դերևս կանդրադառնանք, հիմա մի փոքր երևի թե ավելի բուժական հատված, որտեղ ունենք նաև նման հարցեր, պարոն Անգան, հարցը ձեզ ուղղում է Սեդա Սուլիկյան քաղաքացին։ Ասեք, խնդրեմ, եթե վիրուսը վտանգավոր է եւ արդյոք մահացու է, շատ դեպքերում լուրեր են պատտվում, որ առաջացնում են արյան մակարդման խնդիրներ, ինչու ասիմպտոմ հիվանդներին բուժում չի նշանակում եւ մեկուսացվում են, դա հասկանալի է, որ չվարակի, իսկ կարելի է, որ հիվանդը որոշակի բուժում ստանա ինքնամեկուսացման պայմաններով։ Շատ լավ։ Եթե հնարավոր է, ես երկու բառ ուղակի հավելեմ իմ գործընկերների կարծիքներին։
Միաց շատ կարևոր կոնցեպցիա կա, որը ցույց է տալիս նույնպես, որ այս վարակը իսկապես խնդրահարույց է եւ լուրջ, ինքը կոչվում է կոլատերալ վնասում, collateral damage, այսինքն ոչ թե մենք պետք է հաշվի առնենք ուղղակի այս վիրուսի հետևանքով առաջացած մահերը կամ հիվանդությունը, այլ այն, որ նա լրջորեն բեռ է ստեղծում այլ հիվանդությունները բուժելիս, նամանան ոչ ինֆեկցիոն։ Ես իմ ասպարեզից ասեմ, քանի որ այս կարգի խնդիր կա, շատ է բարդացել ռեանիմացիոն հիվանդների վարումը, ասենք նույն վնասվածքները, նույն թունավորումները կամ ուղեղի արյան շրջանության խանգարումները, այսինքն այս պրոցեսը լրջորեն խոչընդոտում է այս հիվանդների բուժման գործընթացներին։ Դրա համար խնդիրը իսկապես արժանի է ուշադրության։ Վերադառնալով հարցին, իսկապես ինքնաբուժումը կամ ինքնամեկուսացումը, ինչպես հարցում նշված էր, դա պետք է եւ դա արդյունավետ մեթոդներից մեկն է։ Ինչու չեն բուժվում ասիմպտոմատիկ քեյսերը կամ այն քեյսերը, երբ որ կա հաստատված վարակ, բայց վիճակը թեթև է, մի պարզ պատճառով, ոչ մի դեղամիջոց կամ ոչ մի միջամտություն ապացուցված չէ, որ փոխելու է վերջնական արդյունքը, այսինքն բուժես, չբուժես, ինչ որ վիտամիններ օգտագործես, այլ դեղորակ, նրանք ուղղակի չեն ազդում, շատ լավ կլինի, որ գոնե չվնասեն։ Դրա համար խորհուրդ չի տրվում որևէ բուժական միջամտություն, եթե վիճակը թեթև է, բացի ինքնամեկուսացումից, իսկ արդեն երբ որ վիճակը դառնում է միջին ծանրության, այդտեղ է, որ պետք է անպայման լինել հստակ կապի մեջ վարող մասնագետների հետ, որովհետև այն եզրը, այն կետը, երբ որ միջին ծանրությունը կարող է անցնել դեպի ծանր, բավականին դժվար է հաստատել նույնիսկ մասնագետների համար, հատկապես այս պայմաններում, երբ մենք ստիպված ենք հեռահար կերպով շատ անգամ գնահատել պացիենտի վիճակի ծանրությունը։ Շատ լավ, շնորհակալություն, անդրադառնանք եւս մի խնդրին, մեզ Factor TV լրատվականից հարց են ուղել եւ Տին Ապրեսյան երեթե հարցը վերահսկագրենք ձեզ։ Հարցը ինչ-մի հետեւյալ կերպ. Երեք Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է Kawasaki սինդրոմի դեպք կորոնավիրուսով վարակված 4 տարեկան երեխայի մոտ։ Ինչ հնարավոր կապ կա Kawasaki սինդրոմի եւ կորոնավիրուսի միջեւ, որքանով է մեծ հավանականությունը, որ COVID-19-ով ախտարված մանկական օրգանիզմը նաև Kawasaki սինդրոմ ձեռք կբերի։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ Kawasaki հիվանդությունը նորություն չէ, սա միջին տրամաչափի անոթների բորբոքում է, որը կարող է լինել հետևանք տարբեր հիվանդությունների, ոչ միայն COVID-ի, այլ տարբեր հիվանդությունների դեպքում կարող է առաջանալ։ Հայաստանում նկարագրված դեպքեր շուրջ 50 դեպք մինչ այս նկարագրված է, իսկ առհասարակ տարածվածության վերաբերյալ տարբեր պոպուլյացիաներում տարածվածությունը տարբեր է։ Օրինակ Ճապոնիայում 100 000 բնակչի հաշվով 250 դեպք է գրանցվում, իսկ Ամերիկայում 25 դեպք, այսինքն տարբեր երկրներում այսպես թե այնպես այս դեպքերը գրանցվում են տարեկան։ Ապրիլի կեսերից համավարակի ընթացքում սկսեցին տարբեր երկրներում նկարագրվել առաջին ահազանգները, սկսվեց Ֆրանսիայից, երբ օրինակ 10 օրվա ընթացքում մի հոսպիտալում ընդունվեց 17 երեխա Kawasaki համախտանիշով, այն դեպքում, երբ այդ նույն հոսպիտալը սովորաբար 2 շաբաթը 1 դեպք էր գրանցում, եւ սա կապվեց այս երեխաների մոտ դրական COVID-19-ի հետ։ Նմանատիպ ահազանգներ սկսեցին գալ տարբեր երկրներից, Բրիտանիայից, Ամերիկայից, այսինքն այսօրվա տվյալներով հնարավոր է, որ իսկապես բարձրացնում է Kawasaki հիվանդության ռիսկերը։ Սակայն ի սկզբանե ասեմ, որ մանկական հասակում, մանկական պոպուլյացիայում COVID-ի տարածվածությունը բարձր չէ, եւ ի սկզբանե Վուհանից սկսված նկարագրվում էր 1-2%, օրինակ այսօր Իսպանիան 0.8% է նկարագրում մանկական հիվանդացությունը, չնայած այս ամենին միևնույն է ռիսկերը կան, եւ ինչպես արդեն գիտենք, Հայաստանում կա նկարագրված դեպք։ Կար մի հարց, շարունակելով ձեր ասածը, թե արդյոք երկարաժամկետ ազդեցություն թողնում է առողջության վրա մարդու կորոնավիրուսով վարակվելը, թե ոչ, կամ երեխաների առողջության վրա, այսպիսի հարցեր նույնպես կան։ Այս պահի դրությամբ նկարագրված բարդություններից միայն Kawasaki հիվանդության մասին է հիմնականում խոսվում, իսկ հերակա բարդությունների մասին նոր հիվանդության պարագայում չափազանց դժվար է կանխատեսել։
Այս պահին միջազգային տվյալներով նկարագրված մեծամասամբ երեխաների մոտ առանց բարդությունների եւ ապակինումով է ավարտվում հիվանդությունը, բայց կանխատեսել մի քանի տարի հետո ինչ կլինի դժվար է չափազանց։ Շնորհակալություն եւ պարոն Ասոյան, Կինջ Մամոնյան, հարցը ձեզ ուղղում է Արմենիա հերոստանգերությունից Անի Սովոյանը։ Հարցնում է հիվանդանոցների ծառայվածության պատճառով կորոնավիրուսով վարակված ասիմպտոմ անձիկ ինքնամեկուսանում են տանը, ինչպես նաև մեր համաճանակաբար ընկերներին խնդրեմ այս հարցին անդրադառնալ, ինչ է կարելի եւ ինչ չի կարելի անել տան պայմաններում վարակվածներին խնամելիս, եւ միանգամից նաեւ մյուս հարցը հավելելով, արդյոք ասիմպտոմ դեպքերի պարագայում առաջանում է իմունիտետ, թե ոչ։ Նա վերի հարցի առաջի մասին դուք պատկերացնում եք, Մերի Տեր Ստեփանյանը կպատասխանի, իմունիտետի համար ես կասեմ։ Ուրեմն ինքնամեկուսացման ռեժիմի առումով ցանկացած COVID դրական պացիենտ ստանում է ծանուցում, թե ինչ են իրենց ներկայացնում ինքնամեկուսացման ռեժիմը, իսկ նրան խնամողները ցանկալի է մաքսիմալ նվազեցնեն շփումը, շփման պարագայում երկկողմանի դիմակի կրում է պարտադիր։ Այստեղ կուզեմ ռիսկերի գնահատման վերաբերյալ CDC-ի մոտեցումը ներկայացնեմ, ինչ է նշանակում անվտանգ կոնտակտ եւ ինչ է նշանակում ռիսկային կոնտակտ։ Եթե պացիենտը եւ նրան խնամողը երկկողմանի կրում են դիմակ, նրանց շփումը դառնում է նվազ ռիսկային։ Եթե մի կողմն է կրում դիմակ, շփումը համարվում է միջին ռիսկային, իսկ շատ բարձր ռիսկային շփում համարվում է 15 րոպեից ավելի երկկողմանի առանց դիմակի շփումը։ Սա գործում է հիմնականում տան պայմաններում, հիվանդանոցային պայմաններում արդեն սա դուրս է եկել, կորցրել է իր հրատապությունը, քանի որ հիվանդանոցային պայմաններում այսօր մենք բոլոր պացիենտներին հորդորում ենք դիտարկել որպես COVID դրական պացիենտներ եւ անհատական պաշտպանիչ միջոցների կիրառումը վարել ինչպես COVID դրական պացիենտների դեպքում։ Իսկ ինչ վերաբերում է ինքնամեկուսացման ռեժիմի պահպանմանը, սա թե ինքնամեկուսացվածի ինքնագիտակցության վրա է շատ մեծ պատասխանատվություն դնում եւ պահպան մարմինների, որովհետեւ ինքնամեկուսացման ռեժիմը պահանջում է նաեւ վերահսկողություն, որը մեր երկրում բավականին ինտենսիվ սկսել է իրականացվել։ Իմունիտետի հատվածին անդրադառնալ։ Այո, ես կուզենայի նշեի, որ հայտնի է, որ ինֆեկցիոն հիվանդություններից հետո օրգանիզմում ձևավորվում է իմունիտետ։ Որոշ ինֆեկցիոն հիվանդություններից հետո դա կայուն երկարատև կարող է ամբողջ կյանքում պահպանվել, որոշ հիվանդություններից հետո ավելի կարճատև տեսակասպեցիֆիկ իմունիտետ ալում։ Հիմա այս հիվանդությունից հետո իմունիտետ առաջանում է, կայուն է, ինչքան ժամանակ է, հակամարմինները, որոնք որ պաշտպանվում են նորից մարդուն վարակվելուց, ինչքան ժամանակ է դա պահպան, ինչքան ժամանակ են պահպանվում այդ հակամարմինները եւ այդ իմունիտետը, դեռ շատ վաղ է խոսել դրա մասին, որովհետև մենք այս հիվանդությունը գիտենք մոտավորապես 6 ամիս է, հա։ Բայց այն, որ շատ է խոսվում եւ շատ կան գրականության մեջ նկարագրված տվյալներ, որ 6 ամսից մինչեւ 1 տարի պահպանվում են օրգանիզմում բոլոր այն նյութերը, հակամարմինները, որոնք որ ապահովում են իմունիտետը կրկնավարակից նույն հիվանդությամբ։ Եվ կուզենայի, եթե դեմ չեք պարոն Մանգույանին ուղված հարցին մեկ ուղակի հավելումն անել, ինչու չեն բուժում անախտանիշ դեպքերին, որովհետև բուժումը այս հիվանդության, COVID-19 հիվանդության բուժումը հիմնական ուղված է ախտանշային բուժում է, կամ ինչպես մենք նաև կասենք բժշկական տերմինով պաթոգենետիկ բուժում է։ Հիմա եթե մարդը չունի ախտանիշներ եւ չունի վիրուսից առաջացած բարդություններ, այդ մարդկանց բուժում չի նշանակում, որովհետև դեռ այդպիսի դեղամիջոց չկա, որը որ կազդի անմիջապես վիրուսի վրա եւ դուրս կբերի այդ վիրուսը օրգանիզմից։ Մենք բուժում ենք վիրուսի պատճառով առաջացած տարբեր բարդություններն ու հիմնականում իհարկե թոքաբորբը։ Եթե այո, մարդը կարող է վարակված լինել, կարող է տեստով մոտը հետազոտության արդյունքով դրական լինել, բայց եթե նա չունի վիրուսից առաջացած բարդություն, չի բուժվում։ Այդքան։ Այս առումով կներեք, շատ կարևոր է, պացիենտները դիմում են հաճախ իսկապես բավականին դեղորայք օգտագործած արդեն հակաբիոտիկներ տարբեր համակցություններով եւ այլ հակավիրուսայիններ նույնիսկ օգտագործում են, այն հակավիրուսայինները, որը հիշում են նախկին էպիդեմիաներից, ասենք H1N1-ի ժամանակից։ Սա իհարկե պետք է կանխել եւ սրա
դեղատոմսը մեկն է, ժամանակին դիմել բժշկին, վերահսկողության տակ լինել եւ խուսափել ցանկացած այդ ինքնաբուժումներից։ Շատ բարի, շնորհակալություն։ Մենք ուզենք թե չուզենք վերադառնալու ենք թե դիմակների, թե ձեռնոցների կրելու հիգիենայի ճիշտ կանոնների հարցին։ News.am լրատվականից, ինչպես նաև քաղաքացիներ մեզ հարցնում են, պարոն Վադրան հարցը նախնական ուղղելով ձեզ, հա։ Ժամանակին ասվում էր, որ բաց տարածքներում մաքուր օդում մարդիկ չեն հիվանդանա, հետևաբար դիմակ կրելու անհրաժեշտություն չկա, ինչը փոխվեց։ Այստեղ մի փոքր անդրադառնանք հետևյալին, որ ժամանակի ընթացքում այո, որոշումները տարբեր եղան, ինչի, որովհետև նախ բազմիցս նշվել է, որ կար լոգիստիկայի խնդիր, կար դիմակների պակաս եւ նախապատմություն տրվում էր բժշկական հիմնարկներին, հիվանդներին, որպեսզի կրեն, հետո երբ որ քանակը արդեն բավարարեց, բայց դրան նաեւ միացավ հետաքրքիր գիտական արդեն մոտեցումը, որ քանի որ այս վարակը տարածում է մեծ բավական դերակատարություն ունեն ասիմպտոմատիկ սիմպտոմ չունեցող կամ պրեսիմպտոմատիկ, այսինքն միջև սիմպտոմներ ի հայտ գալը, որ նրանք ունակ են վարակը տարածելու, այս գաղափարը հստակ ապացուցված է այսօր։ Հետևաբար մարդ է, որ իրան զգում է առողջ, բայց նա չգիտի ինքը վարակակիր է թե չէ, այսինքն վարակի աղբյուրի տեսանկյունից սիմպտոմ չունեցող մարդը ինքը նույնպես դառնում է վարակի աղբյուր, ոնց որ սիմպտոմ ունեցողը, այսինքն դու քեզ կարող ես զգաս առողջ, բայց դու վարակը կարող ես տարածել, հետևաբար եթե դու այսպես համարենք առողջ ես, նույնպես դու չգիտես դու իմանալու կերում ես թե չէ, դու թեթ դիմակը էլի կրես, սա այդ հակասությունը առաջացավ, դրա համար էլ շարակման առիթ դարձավ, այսինքն լոգիստիկան եւ գիտական բացահայտումները մի պա բախվեցին իրար, բայց մենք հստակ այսօր հասկանում ենք, կա բավարար քանակի արդեն դիմակ եւ սիմպտոմ չունեցողը, իրան առողջ զգացողը կարա վարակը տարածի եւ դառնա վարակի աղբյուր, դա մարդի դիմակը գրի, սա մեկ։ Բաց տարածքների տեսանկյունից միջև անգամ կորոնավիրուսի եւ մնացած հարցերը, գրիպ, մնացած շնչառական վարակներ, այո, թե պետք կանես, վերջերս նույն Նիկոսիայի Կիպրոսի համասարանի հետազոտությունը ցույց են տալի, որ մի անգամ միջով 2 մետրից էլ ավել կախված քամու արագությունից եւ ուղղությունից կարող է տարածվել, բայց դա դնենք մի կողմ։ Այո, մեծ հաշվով բաց տարածքում հավանականությունը քիչ է տարած, որ վարակը տարածվի, բայց մենք մոռանում ենք մի հետ կարևոր հանգամանք, եթե հիմա էլ մենք պատմանից նայենք, մենք կտեսնենք, որ յուրաքանչյուր մարդ ռոպեներ անց, այսպես թե այնպես, փողոցում նա չի գտնվում, նա մտնել է փակ տարածք, մետրոպոլիտեն, բանկ, խանութ, տրանսպորտ, փակ տարածք է մտնել, այսինքն նա ինչ պետք է անի, հանի դնի այդ դիմակը, չէ, դա նպատակահարմար չի եւ սխալ է, ավելովի մի անգամ դնի եւ այդ ընթացքում ինչ անում է մտնի խանութ, դուրս գա, ինչ ուզեն անի, այս պրակտիկ մասն է, որ ելնի նույնպես շարքման խնդիրը առաջանում, սա է խնդիրը։ Շատ բարի, խոսքը եւ News.am-ի եւ մեր քաղաքացիների հարցերի, այսպես հավաքական հարցերը ուղղելով Տիկինտեր Ստեփանյան ձեզ եւ պարոն Գասպարյան նաեւ ձեզ որոշ չափով, բազմաթիվ օգտատերեր հարցնում են, թե արդյոք նույն ընտանիքի անդամների դիմակ կրելը մեքենայում ինչ կանով է պայմանավորված եւ որքան է արդյունավետ անավանդային վարորդների համար, ովքեր հնարավոր է կորցնեն իրենց գոհունությունը, և նաև հարցի շարունակություն, որպես պարոն Գասպարյան, նաև գիտենք, որ համացանցում նույնպես հայտնվեցին տեսանյութեր եւ դրա մասին էլ կան հարցեր, որ մարդիկ տարբեր պատճառաբանություններ են բերում դիմակ չկրելու համար, անգամ ինչ-որ հիստերիկ դրսևորումներ է դա, մինչև անգամ ցավոք սրտի հասնում, այդ հարցին ընտրում եմ անդրադառնալ։ Ուրեմն, ինչ վերաբերում է մեքենայի մեջ դիմակ կրելուն միևնույն ընտանիքի անդամների կողմից, իհարկե ինքը հիմնավորված չէր լինի, եթե լիներ վերահսկելի։ Ոստիկանը, որը հերվից տեսնում է, որ երկու հոգի մեքենայի մեջ առանց դիմակ են, նա հերվից չի տարբերակում այդ մեքենայում կին ու ամուսին են, մեկ ընտանիքի անդամներ են, թե բացարձակ իրար հետ կապ չունեցող մարդիկ։ Այսինքն, որպես փակ տարածություն դիտարկելով, այստեղ կա վարակի փոխանցման ռիսկ, եւ յուրաքանչյուր մեքենան լրացուցիչ անգամ չընդհատել հոսքը չընդհատելու համար, սա բավականին ընդունելի տարբերակ է, եւ մենք փորձում ենք անընդհատ մերժել դիմակ կրել, բայց եկեք ընդունենք, որ սա այս պահին մեր կարելի ասել միակ զենքն է վարակի դեմ։ Զուտ պատնեշ է, որ հարուցիչը ներթափանցի մեր շնչուղիներ։ Մեր ժողական մոտեցումը իհարկե ինքը անհարմար է, իհարկե մենք սովոր չենք դիմակ երկարատև կրել, բայց այս պահին այն պարտադիր է, եւ ուզում եմ ասել, որ պարտադիր է երեքը միասին, այսինքն բոլոր համատեքստում, եւ ձեռքերի հիգիենան, եւ դիմակը, եւ սոցիալական հեռավորության հնարավորություն։
կարևոր պահպանումը։ Երեքը միասին հստակ ապացուցված կարգապահության դեպքում մենք ունենք շատ լավ օրինակ, Չինաստանի օրինակը, Հարավային Կորեայի օրինակը, որոնք կարգապահությունը պահպանելով այսօր զրոյական դեպքեր են գրանցում։ Եկեք հետևենք նրանց օրինակին ընդամենը։ Ես կուզենայի ավելացնեմ ձեր հարցի առիթով հետևյալը, որ իսկապես կան մարդիկ, ովքեր իրենց դժվար վիճակում առաջինը շնչառական օրգաններն են նրանց ռեակցիաներ տալիս, այսինքն կան մարդիկ, որ սա տանոթային համակարգն է, կա որ նրանց մոտ կարող է լինել մարսողական համակարգ, եւ կան մարդիկ, որ շնչողիները մեծ խնդիրներ են ձևավորում, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ մենք գիտենք, որ ֆսիխոսոմատիկ կամ հոգեմարմնական հարաբերությունների մեջ, ինչպես այդ մարդկանց մոտ է առաջանում, խնդիրը օրգանական չէ, ես կուզենայի դիմել նրանց, ովքեր այդպիսի դժվարություն են զգում, որ ձեզ համար ավելի վստահերով, ավելի կարևոր է պաշտպանվել, որպիսի կարողանաք ավելի առողջ մնալ, եւ այդ պարագայում հետեւյալ կարևոր պոստուլատը կա, որ դուք կարող եք փորձել ծրել ձեր տագնապայնությունը ուրիշ ճանապարհով, որովհետև խնդիրը, որ նրանց որ շնչառական տարբեր սիմպտոմներ են առաջանում, ոչ թե կապված է իսկական շնչառական համակարգի հիվանդությունների, այլ կապված է տագնապայնության հետ։ Ուրեմն այս դեպքում պետք է աշխատեք հակատագնապային միջոցներ ձեռք առնել։ Դա կարող է լինել օրինակ այդ պահին հաշվել 100-ից աստիճանաբար 4 իջնելով, որով մենք ակտիվացնում ենք ուղիղի մյուս կիսագունդը եւ մի տեսակ կարծես փորձում ենք, եւ գլխավոր մոտեցումը հետեւյալն է. մի գնահատեք իրավիճակը հուզական տեսանկյունից, որովհետեւ մեր հուզական գնահատականները հաճախ շատ հակասական են եւ կարող են մեզ խանգարել։ Միշտ փորձեք տրամաբանական, եթե տրամաբանները այս պահին անհրաժեշտ է կրել դիմակը, այդ պարագայում կրեք, որպեսզի ձեզ հետագայում ավելի բարդ խնդիրների առաջ չկանգնեք։ Պարոն Գասպարյան, շարունակելով թեման եւ բնավ ցանկություն չունենալով որևէ զավեշտալի երանգ տալ հարցին, բայց մենք ստացել ենք հարցեր նաեւ 5G աշտարակների եւ չիպավորվելու վերաբերյալ։ Հոգեբանական տեսանկյունից ի՞նչ է սա։ Ընդհանրապես 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիաները ոչ բոլոր երկրներում են տարածված, բայց հիմա ամբողջ աշխարհում կա այսպիսի մի նոր կասկածամտություն, որ 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիա ունեցող երկրներում ավելի շատ է համավարակը, երբ որ այդպիսի տարածվեց համացանցերում, ես փոքրինչ փորձեցի հասկանալ ինչ է պատահում, իրականում դա իրական չէ։ Մի հետազոտություն է եղել 11 թվականին, որտեղ ասվում էր, որ էլեկտրամագնիսական սիգնալների ազդակների հետ կարող են որոշ տոկոսի բակտերիաներ փոխանցվել, բայց դա կապ չունի վարակի հետ։ Ինձ թվում է, որ սա եւս պաշտպանական մեխանիզմի դրսևորում է հոգեբանական, մարդիկ չեն ուզում իրականությունը ընդունել, եւ դրա ավելի խորքում ընկած է մահվան վախը։ Պետք է ասել, որ բոլոր տեսակի նմանատիպ իրավիճակներում վախը, տագնապը, վարակը, նրանք կամ գիտակցված, կամ անգիտակցական մակարդակում արտնացնում են մահվան վախ, եւ մահվան վախի դեմ մարդը պետք է պաշտպանվի կամ տարբեր առասպելներով, կամ կրոնական նոր մտքերով ձևավորելով, կամ հերքելով իրականությունը։ Այդ 5G կամ 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիաների մասին խոսակցությունները պաշտպանական մեխանիզմի դրսևորման հոգեբանական եւս մի ապացույց են, որովհետեւ դա խոսում է այդ մասին, որ մարդիկ պատրաստ չեն իրականությունը կիսելու, իրականության հետ հաշվի նստելու։ Շատ բարի, շնորհակալություն։ Պարոն Անգոյան, մյուս հարցը ուղղելով ձեզ, Մարիաննով օգտատերը հարցնում է, որքանով է պարբերական Երևանյան հիվանդությունը համարվում ռիսկային ֆակտոր կորոնավիրուսի առաջացման հարցում։ Միջազգային գրականությունում հաշվի առնելով այս հիվանդությունների եւ աշխարհագրական որոշ լոկալիզացիաները, իհարկե հստակ տվյալներ դեռ չկան, այն ինչ որ կասվի իհարկե դեռ հիպոթեզի կարգավիճակում է, որ ինչպես ցանկացած առողջական խնդիր, որը ընկճում է մարդու դիմադրողականությունը, կարելի է ենթադրել, որ կարող են ավելի զգայուն լինել, բայց մինչ փաստերը չկուտակվեն, ինձ թվում է սրա մասին կա վաղ է խոսալը, ինչպես ես հիշեցնեմ, օրինակ H1N1-ի ժամանակ հղիները, օրինակ, հակում ունեին ավելի շատ վարակվելու եւ հիվանդանալու,
ապա այս վարակի ժամանակ ես չեմ տեսնում նույն տենդենսը եւ նույն հղիությունը հստակ չի համարում որպես ռիսկի գործոն։ Այսինքն մինչեւ փաստեր չկուտակվեն, սրա մասին վաղը խոսալը։ Ուրիշ բան, որ եթե ցանկացած հիվանդությունների ժամանակ պացիենտը ընդունում է իմունիտետը ընկճող դեղորայք, այո, այդ փուլում ինքը զգայուն է ցանկացած վարակի։ Իդեպ նորից կոչեմ անում եւ բնակչությանը եւ իմ գործընկերներին շատ չֆիքսվել միայն այս վարակի վրա։ Ոչ ոք չի հանել այլ վարակների գոյությունը այս պահին։ Նույն գրիպը, այլ ինֆեկցիաները, որոնք նույնպես տարածված են, այսինքն մենք չնեղացնենք մեր հորիզոնը եւ շատ ֆիքսվենք հենց սրա վրա։ Երևի այսքան։ Շատ բարի, իմունիտետի թեման շարունակելով, Տիկին Ապրեսյան, նաեւ ձեզ որպես մանկական ինֆեկցիոնիստ, երեխան, եթե հիվանդանա, հետագայում իր առողջության վրա որևէ հետ կթողնի, սա թե ոչ, սա պետական շատ մեծ բլոկի հարցերի, որտեղ բնականաբար համաճարակաբանական տեսանկյունից շատ է նշվում, որ երեխաների վարակվելը այդքան վտանգավոր չէ, նրանք հիմնականում փոխանցում են, ոչ թե ծանր են տանում, սակայն այս հետագայում սերունդի վրա հարցի անդրադառնալը։ Ինչպես արդեն նախորդիվ խոսվեց, այսօր նկարագրված բարդություններից Կավասակի հիվանդությունն է, իսկ հեռահար բարդությունների մասին շատ դժվար է խոսել։ Այսօր կանխատեսել ինչ կլինի մի քանի տարի հետո չափազանց դժվար է։ Բոլոր դեպքերում այս պահի դրությամբ այն երկրները, որոնք արդեն որոշակի փորձ ունեն, լուրջ բարդություններ դեռևս նկարագրված չի։ Հեռակա բարդությունների մասին որևէ ձևով կանխատեսել հնարավոր չի, կարծում եմ։ Շնորհակալություն։ Երբ որ հասարակությունում խոսվում է կանխարգելման մասին, ցավոք սրտի մի այսպիսի երևույթ է լինում, սկսում են որոշակի դեղեր, դեղամիջոցներ, բիոակտիվ հավելումներ եւ այլն նույնպես այս հարցին անդրադառնալ։ Համարենք գործընկերներ, որ հարցս բաց է, սակայն մի նախաբանով կուզեմ սկսեմ եւ բանվադրենք խնդրեմ այս հարցին անդրադառնալ՝ վիտամին D-ի նորմալ մակարդակը օգնում է արդյոք չվարակվել։ Եվ սիրելի գործընկերներ, ձեր կարծիքը որքանով է իրատեսական խմել դեղեր, որոնք որ օգնում են չվարակվել կորոնավիրուսին։ Ուրեմն սովորաբար բժշկության մեջ ընդունված է բուժել հիվանդին։ Երբ որ որևէ մեկ հիվանդությունը չենք բուժում, մենք բուժում ենք հիվանդին, այսինքն նրա ամբողջ գանգատները հաշվի առնելով եւ բոլոր այն փոփոխությունները, որը որ գրանցվում են բժշկական քննության ժամանակ։ Հիմա, երբ որ մեր որևէ անձ չունի ոչ մի գանգատ, բայց այս կամ այն պատճառով դիմել է բժշկի, եղել է կոնտակտավոր, հետազոտել են եւ նրա մոտ հայտնաբերել են այս չարաբաստիկ վիրուսը, ապա նրան ոչ մի դեղորայք պետք չի նշանակել։ Ինքնաբուժությամբ ընդհանրապես ոչ մեկը չպետք է զբաղվի, մանավանդ հակաբիոտիկներ ընդունելը, որովհետև հակաբիոտիկները, այո, ունեն շատ մեծ նշանակություն հիվանդների բուժման գործում, բայց նրանք ունեն նաև բացասական ազդեցություն եւ որոշ չափով ընկճում են իմունիտետը։ Եվ ամենալավ միջոցը դա նաև, որպեսզի այդ անձը, որը որ կամ շփվել է այդպիսի հիվանդի հետ, կամ էլ նրա մոտ հայտնաբերել են վիրուսը, նա ուղղակի պետք է շատ զգուշ լինի իրեն նկատմամբ։ Այսինքն, ինքնազգացողության ցանկացած փոփոխության պարագայում նա պետք է դիմի իրեն բժշկին։ Ես այդքանը կարող եմ ասել, իսկ ինչ մնում է հետևանքներին բժշկուհի Ապրեսյանը երեխաների վերաբերյալ ասեց։ Ես մեծերի վերաբերյալ ասեմ, որ այո, ցավոք սրտի մենք չունենք երկարատև ուրեմն դիտարկումներ եւ այսօր մենք չենք կարող ասել ինչ փոփոխություններ կամ ինչ հետևանքներ է թողնում այս վիրուսը։ Մի բան շատ հստակ է, որ ցանկացած ինֆեկցիոն հիվանդություն կրելուց հետո բավականին երկար ժամանակ մնում է թուլությունը, ախորժակի բացակայությունը կամ ավելի ընկճումը, դա լավացման շրջանին ուրեմն համապատասխանող երևույթներ են։
այդքան։ Շնորհակալություն։ Ես մի բան հավել եմ ուղակի կապած վիտամին D-ի հետ, նո, բնական է, այսօր չենք խոսա վիտամին D-ի օգտակարության, մնացածի դա բարձ հայտնի ճշմարտություններ են, կապված 2017 թվականի Նիդերլանդիայում, այսպես ասած, մետավերլուծություն արվեց, երբ տարբեր հետազոտություններից վերցնում են արդյունքները եւ փորձում հասկանալ տվյալ, ասենք, խնդիրը ինչ լուծում է ստացել եւ եկան եզրահանգման, որ վիտամին D-ն դերակատարություն ունի շնչարական վարակների պաշտպանության տեսանկյունից, բայց կոնկրետ COVID-19-ի հետ կապած կան վարկածներ, որ նրանք այդ վիրուսը մուտք է գործում մարդու օրգանիզմ եւ ընկալիչների հետ համագործակցության մտնելով ներխուժում է մի խոսքով մարդու օրգանիզմ, կա վարկած, որ վիտամին D այստեղ ունի որոշակի դերակատարություն, բայց դա վերջնական ապացուցված չէ, հենց այս պահին ըստ քրականության միացյալ թագավորություն եւ այդ նույն իռլանդական խումբը, որը 17 թվականին ապացուցեց ծուր շնչարական ընդհանրապես վարակների նկատմամբ վիտամին D-ի պաշտպանիչ հատկության մասին, հենց այս պահին ընդանում է մոտ 12,000 անձանց շրջանում իրականացվում է հետազոտություն, վարքագծային գումարած վիտամին D-ի կիրառումը, տեսնեն ինչ ազդեցություն կունենա հենց COVID-19-ի պարագայում, սպասենք հետազոտության պատասխաններին եւ հավելեմ մնացած այդ բիո, այսպես ասած, դաբավկաների տեսանկյունից շատ ինֆորմացիա տարածում ենք, թե հասկանանք, միչև նրանք չանցնեն, այ տեսեք, նույն այս Plaquenil-ն, Remdesivir-ն, մնացած դեղորայքը, նրանք բոլորը կլինիկական էքսպերիմենտ են անցնում, այսինքն պարզունակ վերցնում են մի խումբ, որին տալիս են այդ դեղորայքը, մյուսին չեն տալի եւ տեստում են ինչ էֆեկտներ ա ստացում, եթե նրանք վիճակագրորեն տարբերում են հավաստի իրարից, ուրեմն կարող ենք գարան եզրակվել, որ տեվալ դեղորայքը կամ պատվաստանյութը ազդում է կամ պաշտպանում է, միջև այդ չանցնի այդ փուլերը որևէ դեղորայք կամ այլ հավելում չի կարա կիրառվի եւ ինքնաբուժության։ Ես ի հավելում ըն ձեր խոսքի, հետո խոսքը կփոխանցեմ պրոֆեսոր Թադեոսյանին, ուղղակի ուզում եմ նշել հերթական անգամ, որ երբ բժշկվադարանը խոսում է, որ վերցվում է մարդկանց մի խումբ եւ նրանց նշանակում է տվյալ դեղորայքը, խոսքը մարդկանց վրա փորձարկումների այդ նորմալ ընթացակարգերի մասին է, որոնք ոչ մի clinical trial-ներ, երբ որ տեղի ազդեցությունը ուսումնասիրվում է, որպեսզի հանգարց մարդկանց մոտ տպավորություն չստացվի, որ չեմ փորձարական նպատակներով նշանակում են չճշտված դեպեր։ Պարոն Թադեոսյան, ձեր կոնկրետ վիտամին D-ի համար ուզում եի զգուշացնել, որ հիպովիտամինոզը ով է որոշել, հա, եթե մարդը կարծում է, որ իր մոտ հիպովիտամինոզ կա, դա բավարար չի։ Վիտամին D-ն ինքը որպես ճարպալույտ վիտամին կարող է կուտակվել օրգանիզմում, եւ եթե մենք հավելյալ քանակներ ենք ստանում, ապա ունենում ենք հիպերվիտամինոզ, որը հիպովիտամինոզից այնքան էլ լավ չի։ Դրա համար ամեն դեպքում, եթե կասկած կա, որ հիպովիտամինոզա թող ստուգվի, նոր նշանակվի, եւ ամեն դեպքում, ելի վերադառնանք մեր բոլոր բժիշկների ասացին, բժիշկը պետք է դա նշանակի, ոչ թե աչքաչափով։ Եվ ես կուզենայի ուղղակի մի նոր քննարկված հարց եմ մի քիչ վաղուց վերադառնալ։ Ես ամեն դեպքում այդ մեքենայում ընտանիքի անդամների վարելու պարագայում բացարձակապես համաձայն չեմ, որովհետև ես համարում եմ, որ բոլոր կարգավորումները, օրենքները պետք է լինեն խելամիտ ընդունելի հիմնավորված, որպեսզի մարդիկ ընդունեն եւ կատարեն։ Այստեղ գիտեք ինչու միակ բանը, այսպես ասած, փաստարկը, որ ոստիկանությունը հեշտ կլինի, այդ պրինցիպով մոտենանք, կարող է շտապօգնություն ասես բակ չեմ մտնի, որտեղ հետո դուրս գալ շրջանցելը դժվար կլինի, թող հիվանդին բերեն փողոցի խաչմերին։ Եթե ուրիշ հարցա, որ նո պահանջեն ինչ որ փաստաթուղթ, որ սրանք ընտանիքի անդամներն են, եթե հիշում եք լոկդաունի ամենասկզբում խոսք գնաց, որ մեքենայում երկու հոգուց ավել չլինեն, հետո հասկացան, որ սա մի քիչ սխալ է, ասեցին, եթե ընտանիքի անդամներ չեն, այնտեղ կարող են ստուգել, այստեղ չեն կարող ստուգել։ Պարոն Թադեոսյան, այնուամենայնիվ չանդրադառնալով այն պաշտոնական համանապակումներին, հա, որոնք որ մտցված են կամ բնավ ցանկություն չունենալով քննարկելու որևէ որոշման իմաստը, ճակերտավոր ասեմ, մեր նպատակը այնուամենայնիվ մարդկանց բացատրելն է, թե ինչով դա կարող է օգնել, կամ եթե նրանք նմանատիպ քայլի են գնում, ապա ինչպես ճիշտ դա անել։ Խոսքը իհարկե հանրային վերահսկողության խնդրի մասին է եւ ոստիկանության կողմից վերահսկողության խնդրի մասին է, բնականաբար առողջ ես կարող եմ հասկանալ, որ հանրային առողջապահական տեսակետից դե մարդիկ ապրում են մի տանը հետո նույն մեքենայի մեջ, հնարավոր դա կարող է խնդիրներ հարուցել, բայց այնուամենայնիվ մեր այդ թվում նաև դեպքերի մեծամասնությունը պայմանավորված է բացատրություններ մանգալու մեր անվերջանալի ձգտմամբ, այնպես որ ընդունենք իրականությունը այնպեսին, ինչպեսին որ այն կա։ Եվ հարցը սուղելով
պարոն Ասլանի եւ պարոն Մանգոյանին For News AM կայքը, կայքից ստացենք նման հարց, կա կարծիք, որ բարձր իմունիտետով մարդիկ չեն վարակվում կորոնավիրուսով կամ ասիմպտոմ են տանում, եթե նրանք ունեն բարձր իմունիտետ։ Կարող եմ ես, եթե զբաղվում եմ սպորտով կամ համարում եմ, որ իմունիտետս բարձր է, ինձ ապահովագրված համարել կորոնավիրուսով վարակվելուց։ Ապահովագրված ոչ մեկ չի կարող լինել կորոնավիրուսով վարակվելուց։ Իհարկե առողջ ապրելակերպը միշտ ճիշտ է, բայց ապահովագրված որ չես վարակվի, ոչ ոք ցավոք սրտի չի կարող լինել։ Բարձր իմունիտետով մարդիկ դա մի քիչ սենց բան հասկացողությունը, այո, իմունիտետ ցածր իմունիտետ ունեցող մարդիկ, այսինքն այն մարդիկ, ովքեր որ հիմա ստանում են ինչ-որ դեղորայք, որը որ իմունո ընկճող դեղորայք են ստանում, ասենք նույն քիմիոթերապիան, իհարկե այդ մարդիկ բոլոր ինֆեկցիոն հիվանդությունները, այո, հնարավոր է եւ ավելի ծանր են տանում, բայց եթե դա շատ տարբեր է, նույն ընտանիքում զույգ երեխաներից մեկը ինչ որ մի ինֆեկցիոն հիվանդությունով կարող է մի փոքր ավելի ծանր հիվանդանա, քան ստեմ մյուսը, դա չի նշանակում, որ մի երեխան ունի ավելի բարձր իմունիտետ, քան ստեմ մյուսը, դա նշանակում է, որ այդ երեխայի օրգանիզմը կոնկրետ այդ հիվանդության վերաբերյալ այդպիսի իմունիտետ, այդպիսի պաշտպանություն տվեց, եւ ամենևին չի նշանակում, որ բոլոր հիվանդություններից նա կունենա ինչ-որ բարձր անընկալություն։ Իմ կարծիքով դա այդպես է, տարբեր հիվանդությունների, տենց մարդ չկա, որը որ ունենա բարձր իմունիտետ բոլոր հիվանդությունների համար, բայց իհարկե առողջ ապրելակերպը դա միշտ ճիշտ է, առողջ լինելը դա մեր գերագույն նպատակն է։ Եթե կարելի, լիովին համաձայն եմ գործընկերոջ հետ, ես սիրում եմ ապավինել փաստերին, կա շատ լավ մի հատ տեղեկատվական ռեսուրս, դա Օքսֆորդի համալսարանի ապացուցական բժշկության կայքն է, այնտեղ նշված են այն ռիսկի գնահատման սանդղակները, կարելի է դիմել այնտեղ, այնտեղ մեծ թվերի վրա, այդ բիգ դատայի վրա վերլուծել են բոլոր այն գործոնները, որոնք այս կամ այն անձի կարող են ընկալունակ սարքեն այդ վարակին, եւ ներկապահին 5 հատ սանդղակ կա այդպիսի, տարբեր գործոններ մեջ կան, ներառյալ սիրտանոթային հիվանդություններ եւ այլն, այ իմունիտետի վրա ազդող դեղորայքի ընտրություն, բայց դրանցից միայն մեկն է վավերացված, վալիդացված, այսինքն քիչ թե շատ բարձր ապացուցականություն, շատ պարզ սանդղակ է, մեջը 3 գործոն կա, դրանց մեջ չկա բարձր իմունիտետ, առաջինը տարիք, երկրորդը սեռ եւ երրորդը զարգերակային գերչնշում։ Ներկա պահին գիտաբժշկական ինֆորմացիան հլուր է, մի սանդղակ ունի, որը ապացուցվել է, որ եթե սրանով ինչ-ինչ միավորներ հավաքում ես, քո ռիսկը կամ բարձր է, կամ ցածր է։ Ինչպես տեսնում ենք, ստեղ իմունիտետի մասին ուղղակի խոսք չի գնում։ Միգուցե մի կես տարի հետո ավելի շատ ինֆորմացիա կուտակվի եւ այդ նույն աղբյուրներից մենք կարող ենք իմանալ մի փոքր ավելին։ Շնորհակալություն։ Կինտեր Ստեփանյան, պարոն Բադալյան, մի հարցի միֆի քննարկման, տարընթերցումների, տարընբռնումների առիթ հանդիսացող երևույթի մասին ձեռնոցները կրելու վերաբերյալ։ Ինչ կրկին համաճարակաբանական նշանակություն եւ ինչպես ճիշտ կրել ձեռնոցները, որպեսզի հակառակ ինքնավնասում չլինի, որտեղ մենք երկար քննարկեցինք, որ դիմակները սխալ օգտագործելը կարող է հակառակ ազդեցություն ունենալ, բնականաբար նաեւ ձեռնոցները, ապա ինչպես ճիշտ կրել ձեռնոցները։ Ուրեմն, եթե դիտարկենք ձեռնոցը որպես անհատական պաշտպանիչ միջոց, ինքը հանդիսանում է միանվակ օգտագործման անհատական պաշտպանիչ միջոց, այսինքն կրկնակի օգտագործել ձեռնոցը կատեգորիկ չի թույլատրվում։ Ձեռնոցը ալկոգելով կամ նմանատիպ մաշկային հականեղիչ նյութերով մշակման ենթակա չէ, նրանք հենց բառը արդեն հուշում է, որ ձեռքի ախտահանիչ, հա, դրանով ձեռնոց մշակել չի թույլատրվում։ Ձեռնոցը կիրառելի է կարճատև ընթացքի համար, հպումը մաքսիմալ նվազեցնելով, բայց եթե կեղտոտ ձեռնոցը հպվելու է դեմքին, ձեռնոցը կարող է դառնալ հակառակ ազդեցություն ունեցող գործիք եւ նպաստել վարակի տարածմանը։ Այս տեսակետից ձեռնոց կրելը ստեղծում է լրացուցիչ կեղծ պաշտպանվածության զգացում եւ մարդը խորշում է ձեռքերի հիգենայից։
Սա լրացուցիչ ռիսկը ավելացնում է վարակի տարածման առումով։ Կարճաժամկետ կիրառել ձեռնոցը ինչ-որ բանից հպումը խուսափելու նպատակով կիրառել է, բայց երկարատև նույն ձեռնոցը թե նպաստում է նրա, որ մաշկի խորանից շերտերից միկրոֆլորան դուրս գա մակերես քրտինքի հետ միասին, և նպաստում է այդ ձեռնոցի թափանցելիության մեծացմանը, կորցնելով նրա պաշտպանիչ նշանակությունը։ Շատ բարի, մեր քաղաքացիներից Իզաբելա Հարությունյանը հարցնում է, թե արդյոք կարելի է վարակվել խանութից գնված մթերքով, և այս հարցը կապում է խանութի դրամարկղի աշխատողների անընդհատ ձեռնոց կրելու և տարբեր քաղաքացիների հետ շփվելու հարցի հետ կապված։ Եթե փորձեմ ձևակերպել ավելի հասկանալի դառնալու համար, կարելի է արդյոք խանութից գնված մթերքից վարակվել կորոնավիրուս։ Լսեք, բաբշե, այդ ապրելության տեսանկյունից տվյալ վիրուսի ընդհանուր առմամբ մոտ 3 հիմնական աշխատություններ կան, առաջիններից մեկը դա Միացյալ Նահանգներում իրականացված Վանդորե Մալենի խմբի աշխատանքներ, որտեղ հիմնականում օդում մինչև 2-3 ժամ տարբեր մակերեսներին ժանգոտվող մետաղ, պլաստիկ և այլն մոտ մինչև 2-3 օրեր։ Վերջերս ավելի տպագրվեց Հոնկոնգի և Պեկինի համալսարանի հետազոտողները, որոնք մի փոքր այլ մեթոդաբանություն կիրառելով մի փոքր ավելի երկարացրեցին այդ ժամկետները, մինչև 7 օր մակերեսին մնալու տեսանկյունից, բայց նաև հստակ նշեցին, որ ջերմաստիճանային պայմանը նամանավանդ, բացի խոնավությունից, նամանավանդ ջերմաստիճանային պայմանը հստակ դերակատարություն ունի մակերեսներին նրանց ապրելության վրա, և անգամ փորձը ցույց տվեց, որ եթե 4 աստիճանում անգամ էքսպերիմենտալ տարբերակում 10 օրից ավել անգամ իրենց հատուկ առած հետազոտությունների ժամանակ կարող է մնալ, ապա բարձրացնելով 4-ից մինչև 70, այդ 10-ից ավել օրը մինչև 5 րոպե էր հասնում։ Այսինքն հստակ բարձր ջերմաստիճանը նվազեցրեց նրանց ապրելիությունը։ Ամեն դեպքում նաև բարեբախտաբար տվյալ վիրուսը շատ զգայուն է տարբեր դեզինֆեկտանտների նկատմամբ, որոնք մենք կիրառում ենք, և դա էլ նույնպես ուրեմն շատ արագ նրան ուրեմն չեզոք հասնում է։ Ինչ վերաբերում է կոնկրետ մակերեսներին, նույն սննդամթերքի, նման հետազոտություններ մենք չունենք, որտեղ հրապարակված լինի, որ վարակը փոխանցվել է նման իրերից, բայց այսպես թե այնպես մենք նշում ենք, նույն CDC-ի մնացած կայքրում դա հստակ նշում է, որ հավանականությունը մակերեսներ տարածման ցածր է, բայց ինքը առկա է, սա է ուրեմն հիմնական խնդիրը, բայց նորից եմ ասում, մենք նմանում հետազոտությունը չկա համաճարակաբանական տվյալներով այս ամիսների ընթացքում, որ ձեր նկարագրված ուրեմն տարբերակով վարակը ուրեմն փոխանցվել է։ Հետևաբար որևէ նման պրոցեդուրա էլ չկա որևէ ուրեմն այդ գայդլայններում, ուրեմն չափորոշիչներից և այլից ելնելով, որ նման միջոցառում մենք պետք է անենք, այսինքն մաքրենք, որտեղ դա ես ինձ թվում է պարոն Գասպարյանը համաձայնվի, կվերացվի նաև շրբցի խոզի, որ մենք անընդհատ մեջ այդ բոլոր իրերը պրտենք, դնենք սառնարան և այլն, ինձ թվում է անիմաստ է։ Առանձնահատուկ շատ վախենալ այն ապելսինը, որ սուպերմարկետից առնես, պետք չէ։ Կարելի է, ես ուրեմն ընդհանրապես խանութից գնված բոլոր առարկաները, մանավանդ սնունդը, դրանք ոչ այստեղ կորոնավիրուսի մասին չի միայն խոսքը, այստեղ ուրիշ հիվանդություններով ավելի հեշտ կարելի է վարակվել, եթե հիգենայի կանոնները ճիշտ չպահպանվի։ Նույն միրգը, բանջարեղենը, կանաչեղենը, որը որ մենք մեծ քանակությունով օգտագործում ենք, նրանք ավելի շատ կարող են առաջացնել, օրինակ, աղիքային ինֆեկցիա, քանց թե կորոնավիրուսային ինֆեկցիա։ Այնպես որ ամեն ինչ, ինչ որ դրսից բերվում է տուն, դա մի քիչ պիտի ավելի զգուշ վարվել։ Չդնել են մակերեսներին, ասենք սեղանի վրա չդնել, եթե լվացած չի, կամ առանց ձեռքերը լվանալու չօգտվել և այլն։ Ամեն դեպքում այդ գործողությունից հետո բոլոր դեպքերում անձնական հիգենայի և ընդհանրապես կենցաղային հիգենայի կանոնները ցանկացած դեպքում պետք է պահպանել, այստեղ ոչ միայն կորոնավիրուսի մասին, այլ ընդհանրապես բոլոր և մեծ մասամբ ինֆեկցիոն հիվանդությունների վերաբերյալ պետք է մտածել։ Շնորհակալություն։ Անդրադառնալով ևս մի միֆի, որը որ կարծրացել է կորոնավիրուսի շուրջ, պրոֆեսոր Թադեոսյան ձեզ, պարոն Մելքնուբայան ձեզ և Տիկինտեր Ստեփանյան նաև ձեզ, Երենա Սիմոնյանը հարցնում են, ախոր տարիներին նույնպես եղել են չակերտավոր անհայտ վիրուսներ, մասնարապես նշում է 2003 թվականին Հոնկոնգ քաղաքում մի հայտ եկած անհայտ վիրուսը, որ նույնպես առաջացած մեր թոկավոր, կարևոր չի որ թվականին, որ վիրուսը,
Հարցը հետևակեր փորձեմ ձևակերպել։ Ինչու է ստացվում, որ մի դեպքում նորի հայտ եկած վիրուսների համար ԱՀԿ-ն կամ երկրները հայտարարում են լարված էպիդեմիոլոգիական իրավիճակ, հայտարարում են էպիդեմիական պանդեմիա, մի դեպքում ոչ։ Ինչով է դա պայմանավորվում։ Ну, տարածվածությունը առաջի հերթին։ Այդ նույն Հոնկոնգի գրիպը այդքան զանգվածային տարածվածություն չունեցավ։ Մենք ավելի ծանր հիվանդություն ունեցանք, այսպես կոչված MERS-ը, միջերկրածովյանը։ Այնտեղ վարակը գնաց ուխտերից, եթե չեմ սխալվում, բայց այնտեղ խնդիրը ինչու՞ էր, որ նա շատ լոկալ էր, որովհետև մարդուց մարդ չէր փոխանցվում, միայն կենդանիներից, ուխտ չկա, պրոբլեմ չկա։ Հիմնական պրոբլեմը, խնդիրը ստեղից է գալիս, տարածվածությունից, քանակից և հասցվող վնասից, սպասվող այս վնասից։ Կարելի է մի բան էլ ես ասեմ, քանի որ կորոնավիրուսային ինֆեկցիայի ժամանակ ինկուբացիոն շրջանը, գաղտնի շրջանը բավականին երկար է, և այդ պատճառով ավելի շատ ժամանակ է տրվում վարակը տարածվելու համար։ Հիվանդները ուշ են, մարդիկ ուշ են իմանում, որ հիվանդ են, և այդ մեկուսացումը ավելի ուշ է տեղի ունենում։ Օրինակ գրիպի ժամանակ այնտեղ մի քանի ժամ, նույն մաքսիմում 2, մաքսիմում 3 օր է գաղտնի շրջանը։ Այս արդեն վարակվելու հնարավորությունը ավելի պակաս է, իսկ այստեղ շատ է երկարում։ Ես մոռացա մի բան ասեմ, նաև այս դեպքում մենք ունենք ասիմպտոմատիկ շատ ձևեր և կրելություն, իսկ ասեք MERS-ի ժամանակ չունեինք։ Իսկ գաղտնի չարտահայտված ձևերը էպիդեմիոլոգիական նշանակությունը շատ ավելի մեծ է, քան թե պարզ արտահայտված ծանր դեպքերը։ Եթե անդրադառնամ այս դեպքում, այդ արվեց սկզբից այդ առողջապահական միջազգային խնդիր, այնուհետև համավարակ, ապա մի քանի հիմնական գործոններ կա, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաշվի առնում, արդեն ինչպես նշվեց, մեկը դա վարակվի տարածման արագությունն է, և մենք գիտենք, որ այս վիրուսի պարագայում դա բավականին բարձր է, տարբեր հետազոտություններ, տարբեր տեղերում արված հետազոտություններ վկայում են, որ այն շուրջ 2.78-ից 3.2-ի սահմաններում է։ Երկրորդ կարևոր գործոնը, որ հաշվի առնում, դա վտանգավորությունն է մարդու համար, և ի սկզբանե հենց այդ ահազանգը, որ հնչեց Չինաստանում, մեծապես նաև կախված էր վտանգավորությունից, որ մարդիկ էին ընդունվում ծանր վիճակում, թոքաբորբով, և իրենք կասկածում էին, որ վարակը անցնում է մարդուց մարդու, և հետո այդ կասկածները ապացուցվեցին, և երրորդ հիմնական կոմպոնենտը նրանում է կանում, որ վարակը, այսինքն ինչ աշխարհագրական տարածում ունի, և այն փուլում, երբ արդեն վարակը արձանագրվեց գործնականում բոլոր մայրցամանքներում, ԱՀԿ-ն գտավ, որ սա համավարակ է, և ես ասեմ, որ եթե ԱՀԿ-ն էլ իր աշխատանքը վեր է լուծում, ապա իրենք հետադարձ հայացք նայելով, իրենք գտնում էին, որ Էբոլայի պարագայում իրենք հապավել էին, և այդ հապավումը բերել էր այդ Էբոլայի տարածման և հանրային առողջության տեսանկյունից ավելի ծանր հետևանքների այդ երկրների համար, և գտան, որ ավելի արագ արձագանքը շատ ավելի կարևոր է։ Մի հարցով անդրադառնալով առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, վերջերս շատ քարեր են շփրտվում դեպի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, նաև երկրներ։ Սա ավելի շատ քաղաքական խնդիր է, թե բուն առողջապահական խնդիր է, որում որ թերացել է ԱՀԿ-ն։ Հեշտ պատասխանն է երկուսն էլ, որովհետև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ինքը, այո, ՄԱԿ-ի կառույցներից մեկն է, բայց ինքը ըստ էության ունի խորհրդատվական մանդատ, այսինքն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը որևէ մանդատ չունի որևէ երկրին պարտադրել այս կամ այն գործողությունները, իրենք միայն խորհուրդ են տալի։ Սա բերում է իրենց լիազորությունների սահմանափակմանը, և եթե երկրները չեն հետևում այդ խորհուրդներին, ապա կարող են լինել այս կամ այն իհարկե խնդիրները, բայց ինչ խոսք, ԱՀԿ-ն էլ պետք է վերանայի որոշակի իր մոտեցումները, որով ես կարող եմ պարզասել ինչու, որովհետև տարիներ շարունակ տարբեր երկրներում տարբեր միջազգային կազմակերպություններ, այդ թվում նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը իրականացնում են ծրագրեր ուղղված այս կամ այն ոլորտի բարելավմանը, և շատ կարևոր է հենց ԱՀԿ-ի տեսանկյունից և երկրի տեսանկյունից այդ ծրագրերի արդյունքը դարձնել չափելի, որ ծրագիրը երկրում և մարդկանց կյանքում բան փոխի, այս տեսանկյունից ԱՀԿ-ն պետք է
որոշակի փոփոխություններ կատարել իր գործունեության։ Շատ լավ, ՀՀԿ-ի թեմայից սաուն անդրադարձ կատարենք ստրեսի թեմային։ Պարոն Գասպարյան, քաղաքացիները հարցնում են. քաղաքի փողոցներում շրջող ոստիկանական մեքենաներն ու բարձրախոսներով արվող անընդհատ հայտարարությունները ստրեսի պատճառ են հանդիսանում։ Ինչ անել։ Նախ մի կողմից ասենք, որ այդ հայտարարությունը զգոնությունը ուժեղացնելու համար են, այնպես որ դա ունի դրական հետևանք, բայց ես մի դեպք գիտեմ, որ ինձ պացիենտն է պատմել, որ մեքենան կանգնացրել են իրենց շենքի մոտ, այդ միացել են հաղորդագրությունը եւ մարդիկ դուրս էին եկել ծխելու եւ ասում էին, զգում էին, որ արդեն որերորդ անգամ շարունակվում է։ Սա իհարկե անթույլատրելի է, բայց այն որ մեր ազգաբնակչության զգոնությունը բարձրացնել է պետք, որպեսզի նրանք ավելի մոբիլիզացնեն, ավելի համախմբված լինեն, իսկ մեր ազգը, մենք գիտենք, թե ինչքան մեծ կարողություն ունի դժվար պահին համախմբվելու եւ խնդիրները հաղթահարելու։ Ես ուզում եմ ապավինել եւ հավատալ, որ այս դժվարին իրավիճակից, այս կացությունից գոնե տարբեր դեպքերում նաեւ այդ ճանապարհով մենք կարող ենք հաղթահարել, այնպես որ նայենք դրական անկյունից։ Շատ լավ, եւ վերջին հարցը մեր դիմակների վերաբերյալ, նորից համաճարակաբաններին, չնայած եւ բոլոր մասնագետներին ուղղելով այս հարցը։ Արդյոք ճիշտ է, որ դիմակ գրելը վտանգ կարող է առաջացնել գերճնշում եւ շնչառական խնդիրներ ունեցող մարդկանց համար, եւ ինչ անել, եթե այդպիսի վտանգ կա, այդ վտանգից խուսափելու համար։ Մեր եղած տվյալների համաձայն, որոնք մենք տեսնում ենք, որևէ գիտական ապացույց, հրապարակում, հետազոտություն, որ դիմակի կրելը կարող է բերել նման բարդությունների, մենք չենք տեսել, չկա այդպես հրապարակված։ Դա կարող է ինչ-որ սուբյեկտիվ բնույթ կրել, դա կարող է ինչ-որ անհատական, այսպես ինչ-որ հարցեր լինել, էմպիրիկ, այսպես ասած, բայց որևէ գիտական ապացույց այդ մասով մենք չենք տեսել, թե որևէ մեկը։ Ավելեմ, որ դիմակ չկրելը կարող է վերել կորոնավիրուսային վարակի զարգացման, որը հենց արդեն ապացուցված սիրտանոթային հիվանդություն ունեցողների համար ռիսկային է։ Ես խորհուրդ եմ տալիս, որ այն անձինք, ովքեր որ երկարատև պետք է կրեն դիմակ, պարբերաբար դուրս գան պատուհան, բաց պատուհանի մոտ կամ պատշգամբ եւ հանեն դիմակը, մի քանի րոպե շնչեն առանց դիմակի, եւ ընդհանրապես ովքեր որ ունեն առողջական խնդիրներ, ինձ թվում է այդ անձինք պետք է քիչ դուրս գան իրենց տներից, ճիշտ է, դա շատ դժվար է, բայց պետք է օգնեն, որպեսզի վարակը կարողանա սահմանափակվի։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր մասնագիտական թիմին, հարգելի դիտորդներ, հարգելի քաղաքացիներ, ըստ էության այսքանն էին այն հարցերը, այն բոլոր բլոկերը, որոնք որ մենք առանձնացրել էինք այս ուղի եթերի շրջանակներում, եթե լինի նմանատիպ քաղաքացիական պահանջ եւ եթե մենք մասնագիտական տեսանկյունից հասկանանք, որ այս ֆորմատը օգտավետ է ձեզ համար, մենք բնականաբար այն կկրկնենք, բայց միշտ վստահ եղեք, որ վշական համալսարանի մասնագիտական թիմը ձեր կողքին է եւ մենք ձեզ կօգնենք ցանկացած հարցով։ Եվ ամփոփելու համար խոսքը փոխանցեմ պարոն Մուրադյան ձեզ։ Շնորհակալություն։ Իհարկե բազմաթիվ հարցեր կան, որոնք դեռևս գիտությունը միանշանակ պատասխան չի տվել, եւ մեր սերնդի համար, այն բժշկագիտության համար, որը զարգացել է վերջին 25-30 տարիների ընթացքում, ապացուցողական բժշկությունը միանշանակ հնարան է, եւ COVID-19-ի թե կլինիկական ընթացքը, մանիֆեստացիան, թե ախտորոշման գործընթացը, թե նրա հետևանքները դեռևս խորը հետազոտված չեն, միանշանակ պատասխաններ շատ հարցերին դեռևս չկան։ Այստեղ շահարկումների դաշտ չի կարող լինել այդ բացերի հետ կապված։ Շահարկումներ, որոնք ծնում են հիստերիա, ծնում են քաղաքական անգամ շահարկումներ, սոցիալական կյանքում փոփոխություններ, պահանջներ, այդ առումով կուզեի անդրադառնալ նույն մեր առաջարկած մոդելին, որ երկու ծայրահեղությունները, թե հիստերիան, որը որ բարձրացած է, եւ թե ցինիկաբար ժխտելը, որ այդ հիվանդները ուղակի գոյություն չունեն, եւ մեր երկրում արդեն կան ողբերգական դեպքեր, կարծում եմ, որ ընդունելի չեն։ Մենք պետք է կարողանանք ամբողջ հարցը բերել առարկայական, մասնագիտական դաշտ եւ փորձել այս դժվար կեցությունից դուրս գալ։ Միանշանակ համաձայն եմ մեր համաճարակաբանների հետ, եւ ըստիս այդ մոտեցումը բաց տարածքներում դիմակների հետ դեռևս արդարացված չի, սակայն որպես երկրի քաղաքացի կենթարկվեմ այդ որոշմանը։ Այնուամենայնիվ
կարծում եմ, որ հիմնավորումը մենք չունենք դիմակներ, այդ պատճառով չենք ասում դիմակ կրել, եւս ընդունելի չեմ գտնում, որովհետեւ դիմակը միակ պաշտպանիչ միջոցն է, բայց յուրաքանչյուր միջոց, թե բուժական, թե կանխարգելիչ, առաստարակ դա չվերաբերվի առողջապահությանը, դա վերաբերվի արվեստին օրինակ։ Յուրաքանչյուր արժեք ունի իր տեղն ու դերը, թե ինչպես է ներկայացնում եւ ով է դա ներկայացնում։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք դիմակը չենք կարող ուղղակի փոխել նորով եւ այդ պատճառով ավելավատ դեմքի վրա նա կրենք, որովհետեւ պետք է ցալեք դնեն գրպանը կամ պայուսակը, կարծում եմ, որ սա եւս հանրային մենտալիտետի հարց է, եթե մենք վահանջ ենք դնում, կամ ասել, որ մեքենայի մեջ երկու հոգի, երբ կամ պետք է անպայման նրանք լինեն ամուսիններ, եւ այդ պատճառով ոստիկանությունը չպետք է աշխատի այդ ուղությամբ, եւս կարծում եմ, որ արդարացված չի։ Այո, պետք է իրատեսական իրավիճակը գնահատենք։ Դիմակը պաշտպանիչ միջոց է, այո, սա միանշանակ է եւ անհերկելի փաստ է։ Դիմակը կարող է դառնալ ինքն իրեն վտանգավոր, այո, եթե նա ճիշտ չկիրառվի կամ էլ հնարավորության դեպքում ծալվի, դրվի, մի քանի անգամ օգտագործվի եւ դա իմիանալ դառնում արդեն վտանգավոր պարագա։ Նույնը վերաբերում է ձեռնոցներին, որ ձեռնոցը հագնելիս մենք փաստացի հավելյալ մենտալ ապահովացության ինչ որ բանաձևի մեջ ենք մտնում, որ եթե ձեռնոցով ենք, ուրեմն կարելի է եւ դեմքին դիպչել եւ փաստացի դիմակը փոխել, ձեռնոցը այդ պարագայում քեզ կպաշտպանի այնքան ժամանակ, ինչքան որ դու կարողանաս այդ ձեռնոցը փաստացի չախտահարած օգտագործել հանրային տրանսպորտում, հանրային վայրերում, խանութի պարագայում համոզված են, որ անհրաժեշտություն կա, բայց այդ նույն դրամարկղում աշխատող աղջիկան այդ ձեռնոցը իրեն է պաշտպանում, ոչ թե ինձ, որտեղ ինքը ձեռնոցով բազմաթիվ այլ առարկաներ է ձեռք տալի, նաև դրամը ձեռք տալի, որ եթե ես ձեռնոցով չեմ, ինքը ձեռ ինքն իրեն կպաշտպանի, ինչ չէ, այսինքն հանրային վայրում երկ կողմանի պետք է լինի այդ պաշտպանվածությունը, այդ պարագայում իհարկե արդարացված է։ Ինչ վերաբերվում է բուժական մեթոդներին եւ առասարակ այսօրվա իրավիճակին, կարծում եմ մեզնից շատերը այսօր ակնկալում են, որ մենք ասենք, թե ինչ է պետք, ինչ է պետք անել, ստեղծվել է իրավիճակ, որը օրեցօր կարծես թե վատարացող թվեր են, ցուցանիշներ են։ Կարծում եմ, որ կանխարգելիչ գործողությունների այդ շեշտադրումը պետք է շարունակվի, սակայն ամբողջ ներուժը պետության պետք է այսօր ուղղվի դեպի բուժական հաստատություններ, եւ բուժական հաստատություններում թե ախտորոշիչ գործընթացը պետք է փոխվի, եւ թե նաեւ ինքը բուժական հզորությունների հետ կապված, նաեւ այդ հզորությունների մեջ ոչ միայն հարթակները, այլ նաեւ բուժողները, ռեստր կազմվի այն բժիշկների, որոնք որ պատրաստ են այսօր համալրել եւ առիթից օգտվելը, ուզում եմ դիմեմ իմ բոլոր շրջանավարտներին, բոլոր նրանց, ովքեր որ իզորու են այսօր պիտանի լինել այս ազգանվեր եւ մարդասիրական գործընթացին, պետք է լծվեն այս աշխատանքին, եւ այսօր մեր օրն է, մենք պետք է կարողանանք այս ժողովուրդը պաշտպանել, համոզված եմ, որ շատերը արդեն աշխատում եք, բայց բոլոր նրանք, ովքեր կարող են անգամ տնային պայմաններում օգնել մեր ժողովրդին, խնդրում եմ ձեզ համախմբվել այս երևույթի շուրջ եւ ձեր մասնագիտական պարտքը կատարել։ Ինչի նկատի ունեմ, շատերին մենք ասել ենք բուժվեք տանը, շատերը այսօր տանը անցնում են բուժական գործընթաց։ Այդ բուժական գործընթացին զուգահեռ մենք կարող ենք կորցնել այն շեմը, երբ այդ պացիենտը արդեն հիվանդ է դառնում եւ իր վիճակը բավարար վիճակից կարող է անցնել միջին ծանրության, եւ շատերը նրանցից կարող են դիմել հիվանդանոց, երբ արդեն ծանր վիճակում են, եւ մենք ունենանք մեծ հոսք ծանր հիվանդների դեպի բուժ հաստատություններ, որտեղ որ արդյունավետությունը կտրուկ կնվազի։ Ուստի այն բժիշկները, որոնք որ ներգրավված չեն հիվանդանոցային ցանցում, կարծում եմ, որ կարող են պիտանի դառնալ ամբուլատոր պայմաններում, տնային պայմաններում այս բուժումը իրականացնելու։ Կարծում եմ, որ այս աշխատանքներից հետո պետք է կազմակերպվի բազմաթիվ լաբորատորիաներ, պետք է բացվեն PCR դիագնոստիկայի հետ կապված, եւ թեստինգի ամբողջ գործընթացը պետք է ավելի մեծ թափ ստանա, լայնածավալ գործընթաց պետք է լինի։ Ինչ վերաբերում է հիվանդանոցային ծառայություններին, յուրաքանչյուր հիվանդանոց այս պահից սկսած, կարծում եմ, անգամ 3 կարող ենք դա արդեն քննարկել, 3 չի առաջորդը, բոլոր բուժ հաստատությունները, որոնք որ
տրամադրում են բուժօգնություն, պետք է ճանաչվեն որպես COVID կենտրոններ, մենք չպետք է տարանջատենք իրարից, սա COVID կենտրոնն է, իսկ սա COVID կենտրոն չի։ Հավատացնում եմ, որ այն հիվանդանոցները, որոնք COVID կենտրոններ չեն ճանաչվել, շատ ավելի մեծ դժվարություններով անցան այս երկու ամիսը։ Բոլոր մեր բուժ հաստատություններում պետք է բացվեն համապատասխան COVID բաժիններ, COVID staff, պետք է լինի COVID ինֆորմացիոն հոսքեր եւ իհարկե պետք է վերապատրաստումներ անցնեն նաեւ այն մասնագետները, որոնք պատրաստ են համալրել սա ռեանիմացիոն բուժքույրերն են, ռեանիմատոլոգներն են, որոնց կարիքը այսօր խիստ զգացվում է։ Կարծում եմ միայն այդ պարագայում հնարավոր կլինի այս կարծես թե ձևավորվող արավիրքը չեզոքացնել։ Համոզված եմ, որ այս հատվածում ևս մեծ ֆինանսական ներդրումներ են պետք առողջապահական համակարգում, որոնք տարիներ շարունակ շատ նվազ են եղել։ Իրականում 1.4% համախառն արդյունքից առողջապահական համակարգի վրա ուղղակի փառք ու պատիվ է պետք տալ մեր բժիշկներին, որ այս տարիներին կարողացել են նման միջոցներով կարողացել են ապահովել այդ ճակատը եւ այս պահին էլ շարունակում են։ Հարցը փոխհատուցումը չի, աշխատավարձը չի, հարցը շատ պարզ համակարգի ֆինանսավորման չափաբաժինն է, որը որ բնութագրում է երկրի վերաբերմունքը դեպի առողջապահական համակարգ։ Եվ յուրաքանչյուր պացիենտ, որը դիմում է այս պահին emergency անհետաձգելի բուժ հաստատություն, պետք է դիտարկվի արդեն որպես COVID, պոտենցիալ COVID, եւ հիվանդանոցային պայմաններում պետք է համապատասխան ծախսեր արվեն, համապատասխան ախտորոշման գործընթաց արվի, եւ հիվանդանոցները կարիք ունենան համալրելու իրենց ֆինանսական հոսքերը։ Ստեղ իրականում շատ մեծ աշխատանք է պետք, որ այդ լոգիստիկ ամբողջ դաշտը փոխել։ Մի շարք գործողություններ, որոնք որ ուղղակի հրատապ կարգով պետք է իրականացնել համակարգում, որ մենք կարողանանք կառավարելի պահել այն պրոցեսը, որը օրից օր զարգանում է, որովհետև իրականում ոչ միայն COVID-ով ենք զբաղվելու։ Շոկ ամիսներա բոլորը սպասում են, որ հիմա շոկերը կգան եւ COVID-ը ինքնաբերաբար կվերանա, այդպես չի լինելու, որովհետև շոկ ամիսներն էլ իր ինֆեկցիոն հիվանդությունները ունեն, որոնք կարող են նաեւ մի շերտ ավելացնել ստեղծված իրավիճակին եւ շատ ավելի ծանր պատկեր ստեղծել։ Հոկտեմբեր ամսից սկսած կարող է նույն H1N1-ի բռնկումը լինի, որը որ լրիվ հակառակ բուժման մեթոդն է պահանջելու։ Դա հեմորագիկ թոքաբորբերի է բերելու եւ այն արյան հակամակարդիչները, որոնք այսօր տրենդային, թե Նյու Յորքում, թե Մոսկվայում, որտեղ մենք ամեն օր կարծես թե կապի մեջ ենք եւ իրանք հասարակ բորբոքումից սկսել են ավելի շատ դիտարկել սա որպես տրոմբոգայություն, որպես արյան անոթների հիվանդություն, պատիճի հիվանդություն եւ հակամակարդիչները տալով այսօր մենք կարող ենք արդեն սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին ունենալ բռնկման պարագայում լրջագույն բարդություններ այն հիվանդների մոտ, որոնք եւս շերտով ավելանալու են։ Ուստի հրատապ որոշումների, հրատապ փոփոխությունների խնդիր կա, ինչպես արտահիվանդանոցային ամբողջ ցանցը պետք է կարողանա մոբիլիզացվել եւ տան պայմաններում ադեկվատ բուժում իրականացվի, անկամ թեթև հիվանդների մասին է խոսքը գնում, որոնք կգնահատվեն թեթև բնույթի։ Բոլոր նրանք, ովքեր հիվանդանոց են գալու, այդ հիվանդանոցներում պետք է ճիշտ տրիաժը կազմակերպվի եւ նրանց գնահատականը այս պարագայում պետք է լինի համապատասխան իրավիճակի եւ համապատասխան ծառայությունների օժանդակությամբ իրականացված, եւ համոզված եմ, որ պետք է ավելացնել կտրուկ ավելացնել ախտորոշիչ լաբորատորիաների ամբողջ ցանկը, որոնց որ պետք է տալ այդ հնարավորությունը անկախ նրանց սեփականության ձևից, ապահովելով նրանց անվտանգությունը, լայնածավալ սկսել այդ աշխատանքները եւ չսահմանափակել քանակությամբ, ասելով, որ մենք հաստատի այսքան իրականացրել ենք տեստավորում։ Տեսնում եք, որ ինչքան իրականացնում ենք, այդքան ավելի շատանում է դեպքերի թվականակը։ Կարծում եմ, որ այդ ամենից զատ պետք է անպայման մոբիլիզացնել ամբողջ բժշկական ներուժը բուժքույրերին, կլինիկական օրդինատորներին, բժիշկներին, որոնք որ ըստ իրենց ունակությունների եւ գիտելիքների ամեն մեկը իր ոլորտում, իսկ կարճ վերապատրաստումից հետո նաեւ նրանք կարող են համալրել ըստ անհրաժեշտության ուղղվածությունները, մասնավորապես բացարձակ կարիք չկա, որ այս պահին ամբուլատոր օգնությունը իրականացնեն ռեանիմատոլոգները, որոնք որ համարվում են բժշկության էլիտան եւ կարողանում են այսօր իրականացնել վերակենդանացման բաժիններում ապարատային շնչառության հետ կապված եւ մի շարք այլ գործողությունների ամբողջ մոնիտորինգն ու մենեջմենտը, եւ կարծում եմ, որ պետք է այդ ուղղությունը իրանք զիջեն այլ մասնագիտությունների, թերապևտների, թոքաբանների, ինչու ոչ նաեւ վիրաբուժական մասնագիտությունների մեջ գտնվող մեր կլինիկական օրդինատորներին անգամ
ամբողջ ռեստրը պետք է շտաբը, որը որ կառավարում է իրավիճակը, պետք է այդ ռեստրը տրամադրության տակ ունենա եւ կարողանա կառավարի այդ մարդկային ներուժի հոսքերը, չէ՞ որ հենց բժիշկներն էլ եւ հիվանդանում են եւ կարևորագույն փաստ նրանք ուղղակի ֆիզիկապես մաշվում են, հոգնում են, սա չի կարելի անտեսել, սա համապատասխան համախտանիշ է, երկու ամիս աշխատելուց հետո այդ հատուկ պաշտպանիչ միջոցներով մարդ ուղղակի թե դեպրեսիվ, թե ֆիզիկապես նաեւ հյուծվում է եւ պետք է կարողանանք հասկանալ, որ մենք այդքան շատ չունենք այդ ներուժից, բժշկական ներուժից, որ այդպես շռայել օգտագործենք նման իրավիճակում։ Շատ ավելի խնայողաբար եւ շատ ավելի բարձր գնահատված պետք է լինեն բուժ աշխատողները։ Շնորհակալություն, հարգելի դիտողներ։ Մենք բժշկական համալսարանում էինք։ Էմիլ Գաբրելյանի անունը կրող այս լսարանում մարդ, ով ում անունը Ոսկե տառերով է գրված, Հայաստանում առողջապահական համակարգի ձևավորման գործում։ Ձեզ այդ բժշկական համալսարանի թիմներ, մասնագետների թիմը, որը միշտ պատրաստ է պատասխանել ձեր բոլոր այն հարցերին, որոնք որ ձեզ կօգնեն կոտրելու միֆը, սուտը, կարծրատիպերը կորոնավիրուս և ցանկացած հիվանդության վերաբերյալ հաղթահարելու նման համավարակները։ Եկեք հարգանքից դրդված, սիրուց դրդված մեր բուժի աշխատողների, մեր հարազատների նկատմամբ պահենք այն պարզ կանոնները, որոնք որ մեզ կօգնեն հաղթահարել վիրուսը։ Գրեք դիմակ, բրկեք կյանքեր, եղեք առողջ։